Ողջունենք ձեզ հարգելի ներկաներ։ Աստակ լսարանի 48-րդ մեր հանդիպումն է այսօր։ Եվ մեր հայտարարության մեջ են արդեն դուք ծանոթ եք, թե մեր այսօրվա հյուրն է դոկտոր Երվանդ Զորյանը, Armenian Virtual College-ի և Synapsis Armenia-ի հիմնադիր։ Եվ մեր այսօրվա նյութն է ցանցային համագարկի մարդահրավերներն ու հայկական դերակատարությունը 21-րդ դարում։ Դոկտոր Զորյանը իր ձեգույցի միտ ներգացն է մոտավորապես գես ժամ 40 վարգյան մոտավորապես, որ մի հետ արի ցուգուդանք ձեր հարցումներում։ Դոկտոր Երվանդ, եթե պատրաստ եք, հարթակը ձերն է, հրամեց։ Շատ լավ, շատ շնորհակալ եմ, ընկեր մինաս, սկսիմ սլայդներով, շիրակա այսօրվա նյութը մի քանի մասով փորձեցի բադրաստել, դուք ինձ գսեք իջվեր, որ մեջը գուզեք ավելի խորանամ։ Ուրեմն, նախ մարդահրավերներու մասին էր սկիզբը, մտածեցի, որ մարդահրավերները զատ, պետք է, որ մենք քիչ ավելի գետրանանք հնարավորություններու մասին։ Այսօրվա ճարտարագիտության հնարավորությունները, հատկապես տեղեկատվական ճարտարագիտությունը, մեզի բավական նոր հնարավորություններ կուտա, փորձենք տեսնել, թե ինչ են անում։ Անելու համար երեք մաս դիմեմ։ Առաջինը պիտի խոսիմ քիչի մը տեխնոլոգիայի մասին, այսօրվա ժառանգության մասին։ Երկրորդ մասի մեջ քիչը պիտի գեցվանամ հաղորդակցության մասին, ինչ կրնանք կնել եւ ինչպես կրնանք օգտվել այսօրվա տեխնոլոգիան։ Իսկ երրորդը գրթության մասին, եւ ինչ կրնանք կնել հոն virtual college-ի օրինակը պիտի բերեմ որպես գրթության հարթակ։ Եթե նայենք տեխնոլոգիայի այսօրվա վիճակին, տեխնոլոգիան այսօր միակ բանը, որ ամփոփող է մեջը, փոփոխությունն է։ Այսինքն, ամեն ինչը փոփոխության մեջ է, քանի որ միշտ նորություն ունենք, նորարություն ունենք, ինչպես գիտենք, ամենք շրջապատված ենք այդով, եւ ամեն օր գտեսնանք նորություններ։ Վերջին դասնամյակին եթե նայենք, ունենք առաջ personal computer-ը, մեր անձնական համակարգիչները, վերջի եկավ համացանցը, վերջի եկան մեր մոբայլ կորզիկները, որ մեր կրբաններում մեջ են, դամսեաներու վրա, եւ վերջնար հիմա գտեսնանք ինքնաշարժներու եւ դապետեսակ կորզիկներու նորությունները։ Ու այսօք դասնամյակները են, իմ ամենիկ դասնամյակ որոշ կեցանացումը գրենանք, կանի որ տեխնոլոգի մեզի գներ է, որ եվս հարաճացում ունենանք։ Իսկ այսօր ուրենք, այսօր գնայինք, որ հաղորդակցության մեջ բավական նորություն ունենք, ասում ասինք իշու բիլի խոսիմ, data center-ները, որ ամբի մեջ եղած կոմպյուտերի գետոններն են, մեր կրբանի կոզիկները եւ ինքնաշարժներու մեջ եղած նորությունները շարադրական են, քիչուն պիտի գետանանք հավանաբար գրթության մասին, ինչպես կնանք տեխնոլոգիայի նորություններն օգտվել գրթության մեջ, industry-ի մեջ կոզիկներու հոս, robotics եւ այլն, եւ առողջապահության մեջ։ Այս ամենու մեջ զատ տեխնոլոգիան իր նորությունը բերե։ Դե ինչու։ Ինչու, քանի որ մենք դվյալներ օգտագործելու ուղղություն ունենք այսօր։ Օրեոր մեր դվյալները հաշվելը, դվյալները բահելը եւ դվյալները դեղ փոխածվելը կհեշտանա։ Հաշվարկությունը գարակնա, բահելը կշատնա քանակով եւ փոխածությունը նույնպես գարակնա։ Այսօր համար է, որ այսօրվա նոր տեսակի օգտագործումները ընդհանրապես շատ data գբարունագեն, data intensive ասենք, դվյալներ։ Հլա ադիգա արհեստական բանականության մեջ շատ դվյալ գոգտակոզենք, մեր ինքնաշարժներու կամ տրանսպորտի դատպե միջոցներու մեջ շատ data-ի պետ ունենք նկարներու, վիդեոներու օգտակոզման, եւ նույնպես իրավու հետ հաղորդակցության մեջը միայն ցայն չէ, միայն տեքստ չէ, միայն այլ շատ լավ որակի վիդեոյի օգտակոզումը գոգտակոզենք։ Աս ամենը դվյալներու կարոտի։ Ինչու աս ամենը այսօր գրնակ ունել եւ ոչ նախապես։ Ինչ փոխվեցա։ Եթե նայենք, փոխվածը անե որ էլեկտրոնիկսը սկսա փոքրանալ եւ իր մեջ բառնագիր շատ ավելի կարողություններ եւ հաշվելու եւ հիշելու։ Անիչ որ մեծ բորդով մգնեին, հիմա շատ փոքր չիպով մգնանք։ Եվ եթե դալիներու ընտածքի նայենք, նույն աս էլեկտրոնիկսը ահակին խդացման ենթարկվեցավ։ Ես եվ ֆոտոպրոցի աշակերտ էի ժամանակին հալե,
10 micron տեխնոլոգիա։ Չիպի մեջ 2000 տրանզիստոր գտնվել։ Գիտեք, առաջին չիպը 1 տրանզիստոր ունեցած է, 1947-ին AT&T-ն ստեղծավ։ Հիմա 2000 տրանզիստորը 80-ական թվականներուն, 80-ական թվականներուն եւ ֆարմացաների 30000 տրանզիստորի հասան եւ չիպին քիզերուն, քիզերու փարագությունը մեուգես միկրոն է, միկրոնը գիտեք ինչն է, միլիմետրի 1000-ով։ 90-ական թվականներուն 1 միլիոն տրանզիստոր ունեցան, 2015-ին 10 միլիարդ տրանզիստոր ունենք, նույն չափով 1 չիպի մեջ, 1 սանտիմետր, 1 սանտիմետր։ Մեզի խդացման մասին կհապարմ ու գրա։ Իսկ այսօր հայրավոր միլիարդ տրանզիստոր ունենք 1 չիպի մեջ։ Անշուշտ, այսի մեզի գսե, գայող ենք մենք շատ բաներ արակնել, թե տրանզիստորներ և հիշելը արակցեվով և մեծ քանակով գուդերի ունենալու աս ամենում մեջ։ Ձեզ հիմա մասնավորում չի դիտամ թե ինչպես մենք կնենք աս չիպերուն դիզայնը, ինչպես կնենք աս չիպերուն իրակորձումը կոզարաններու մեջ, բայց եթե նայեք այսօրվա չիպը 1 սանտիմետրով 1 սանտիմետր ունի 100-ով միլիարդ տրանզիստոր մեջը։ Միան հատկանով գգրջան։ Ինչ մեզի գայլություններ գտա։ Մեզի գայլություններ գտա որ այս ճամփան նախ քիդնակ որ շանրակվող ճամփան է։ Դարիներու ընթացքին եկանք եւ սկսանք շրինկնել։ 90 նանոմետրով 65-ը 45-ը այսօր 3 նանոմետր է։ Կան դարի միասին խոսին՝ մի փոխվի գեսի գիշտը։ Ամեն դարի գեսի գիշտը չափը եւ արագությունը գգգնաբատվում։ Այսի էլեկտրոնիկսի օրենքն է, քանի որ քիդնականները գրնան գոր աշխատի իրարու հետ, միասին գործենք, որ այս ամեն արագությունը ապահովել եւ այսօր այս սլացկը կնակոր շարունակել ապահովել։ Այս սլացկը, որ դարեգան գրգնաբադգել է capacity-ն, պովանտագությունը եւ գրգնաբադգել է արագությունը։ Okay. Այս ամենը մեզի ինչի թիրություն գուտա։ Այս ամենը մեզի թիրություն գուտա, որ complex սիստեմներ ստեղծեն։ Քիչ առաջ որ տեսան, ողջաբահությունը, տրանսպորտը, հաշվի մեքենաները, դամ հեռարձակությունը, ամենքը կոմպլեքս համակարգներով կվերածվին այսօր, քանի որ ամենքն այլ այս չիպերուն վրա նստած են։ Ոնահարը, մեր համակարգներում որ օգտագործենք այսօր, ոնահարը էլեկտրոնիկսն է, ոնահարը չիպերն է։ Okay. Ես իմ ամենօրվա կորձս այս չիպերու դիզայնի մեջ է։ Ինչպես այս չիպերուն դուպերը պովանտագությունները կփոխանցեն, որպեսզի դիզայները կովկովի տնե եւ software tool-երը որ գտան, իրար ամփոփացնե եւ նոր չիպեր ստեղծի։ Ամենաարտիական չիպերը, որ այսօր ունենք Շիրակը, այն արհեստական բանականության մեջ։ Ինչ արհեստական բանականությունը, մեր միտքը, մեր ուղեղը գաբգել չէ ուղագին, բայց մեր ուղեղին գաբ կոզողությունները մեր կոզությունները համար գրգնել է։ Օրինակ օտոները, եթե օտոները ինքնաշարժները ինքնավար պիտի լան, մեր կոզունեության մեկ մասը մենք կուտանք կոր օտոին, որ ինքն իրենն է փոխանակ, մենք մեր միտքը սպացնենք այլ օտոն քշելով։ Եթե պիտի մենք բժշկական որոշ թադողություններ հանցնենք արհեստական բանականության, գրգին մեր միտքի մասը մեկ կոզունեությունների ավելի բարձ մասը կնախ փոխանցել իրեն, եւ մնացածը մենք կբահենք, քանի որ անոնք բարդ են որոշում առնելու համար։ Գյանքի ամեն ասպարեզի մեջ այս արհեստական բանականությունը դերը կգտնագոր այսօր։ Հլա ադի գա դետաները հաշվելու մեջ, հլա ադի մեզի ապահովելու և անվտանգություն ապահովելու համար, տրանսպորտեշնի մասին խոսեցանք, կարևորը որ անգը հասկնա նկարներ, գնա թադել ճանչնալ նկարները, գնա բավական մանրամասնությամբ նկարներ ստեղծել, գնա հասկնալ լեզու, դնա հասկանալ բարեր, դնա ունել թարգմանություններ։ Ամենք դա գոզած եք Google Translate-ը, հա, Google-ը գանեք, թարգմանի մեզ։ Ինչ կան է, պարամետրերի վրա է։ Բարերը գանեք, կթարգմանի բարերը մեզ։ Նախաբես բար եւ նախատեսչություն բաց թարգմանել։ Այսօր դի ալավելի գարաճարակոր։ Այսօրվա արհեստական բանականությունները, այս դեպքում մեկ տուլեր ունենք, որ մի քանի բան վրա վրա գնեն։ Օրինակ, ասմարտու նկարը նայելով, ասեմ որ ասմարտը որ քլխար գունի գիտար գնովակեգո եւ գժբդիգո։ Okay, so make the vialchemy ami asi martmo e che martvo do khaguni եւ գժբդիգո եւ գիտար գնովակեգո։ Այս աղջիկը որ
Նախաճաշկնեգո նույն ադեն կոզմ աշխատիր։ So, մի քանի դվյալ կոկովիկներ իկնին ասդեն սել է, որ մդազելու հերթագանությունը ստեղծել է, որը կարևոր պաման է մեզի համար։ Ինչու աս ամեն նգնատորն է։ Կանի որ տեխնոլոգին երթ ալեն պոքրացնելով, դե ամա ասանք, որ մարդկային մդազելու սխալեն ավելի լավրի։ Մարդկային սխալը նգարներ ճանչնալու, պարեր հասկնալու մեջ, 4% է սխալը, 56% միջին հաշվով շիրակ գնենք, 4 ար 100-ը սխալ գնենք, միջին դոգոսը։ Իսկ այսօրվա արհեստական պանականությունը 2015-ին իվեր ուր որ ասած ենք, արդեն 3% ենք, 3.6, 3.0, այսօր արդեն ավելի բագաս ենք 2.7 ենք։ Այսինքն, այն ինչ որ գտնենք, որ չիպի մեջ արագ մտածելու, անիգա բագաս սխալ դին է, քան մենք։ Այնու համար ինքնա օտոքշել այսօր, եթե ինքնավար է, բագաս սխալելու գայություն ունի, քան մենք եթե եկշենք, որ մենք 4% կսխալին, ինքը 2.7 է այսօր։ Օտոնոմ մասին քանի խոսանք, 2-ը օտոնոմ մասին դիսեմ։ Վեճ բահ մգենամ դեսամ եթե հարցումներ կան այս մասին, նախքան անցնելու մեր մնացած բաժինը։ Okay? Օտոներու մեջը։ Օտոները այսօր բավական շատ մտածելու կարողություն ունին։ Գիտեք, քանի հատ չիպ կա մեկ օտոյի մեջ, այսօրվա միջին հաշվով օտոն ունի 200 հատ չիպ մեջ։ 200 հատ չիպ, որը գնե որոշումներ կանե փոքր-փոքր, եւ ոմանք քիչ մի ավելի փաստ որոշումներ։ Ինքնավար քշելու չիպը ամենափարթն է մեջենին, բզդի կոնտրոլներ ապահովելու չիպերը բագաս։ Բայց մեկ օտոյի մեջ այսքան հատ էլեկտրոնիկ սիստեմ կա։ Չի դիգարտամ, բայց բազմաբես կինակ, որ քանի դեսակ էլեկտրոնիկ սիստեմներ կան, որոնք իրենց կադողությունը, կոնտրոլը, կոմֆորտը եւ այլն գաբահովեն մեզ։ Ֆրենները գաբահովեն, ցայնը, ինտերնետը եւ այլն։ Անոր համար է, որ այսօրվա օտոին, ձախսին, մեկ կարևոր մասը իր էլեկտրոնիկսն է։ 1950-ին միան 1 ար 100-ը օտո բադաստելու ձախսին, 1 ար 100-ը միան էլեկտրոնիկսն է։ 59-ը մեխանիկներն, աթորները եւ այլն։ Այսօր արդեն մոդեցած ենք 50 ար 100-ին։ Օտոբադաստելու ձախսին 50 ար 100-ը իր էլեկտրոնիկսն է։ Ինչու՞, քանի որ մեջ ունի 300 միլիոն դողնոց սոֆթվեր։ Ձրակիր։ Այդ ձրակիրը բադաստելը արդեն գծի որ մեզիցն է, որ սուպեր կոմպյուտերն է օտոն, որում մեջ 300 միլիոն դողնոց սոֆթվեր աշխատի գոն մեզի համար։ Այս ամենը գրգին ցույց տալու համար, որ այո, ինքը ինքնաշարժվում է, բայց նույն ադենա համակարգիչն է։ Այնու համար է, որ այսօր մեր էլեկտրիկալ օտոները 2-3 շաբաթ մեմը նոր սոֆթվերի պետք ունին։ Նոր ինչպես որ տելեֆոնը ափդեյթ կնես, նույնպես էլ օտոդ ափդեյթ կնես։ Օտոյի մեխանիկը դուք նույնն է, բայց իրեն սոֆթվերը, իրեն ծրագիրը վերանորոգելու պետք ունի։ So ասքան մեզի կապար մտալու համար որ ուր ենք այսօր եւ ինքնավար կոզիկները որոնք ոնց մոս շշաբադված ենք միան օտոները չեն դրոններն են ռոբոտներն են եւ այլն ամենքը այս կապարներում վրա աշխատում։ Ոս պիտի գնամ բահմանայեմ եթե հարցում ունի մինասկայալի է։ Այո, միան եթե բանը սլայդները բահմա վերցնենք որ իրար դեսնենք։ Այո, այ անան գենք։ Yes, stop sharing the name, which you shall know. Եթե այս միջև հոս եթե հարցումներ ունի կրամեցեք, եթե կարդոնեք ես հարցնեմ հարցումը, քանի որ այս բոլորի մեջ նաև բավական լավ ադեղյակ եմ։ Հիմա այդ չափերը գբս դիգնան նանոներով հասանք միջև 3 նանո, շատեր գսեմ որ մեգեն անտին անցնելը դժվար է, բայց կան դեսություններ որ չէ, մեգեն անտին նանո թողջելը ես իմիջ թողնա։ Այսինքն գսկսենք մույս սկելո։ Բայց growth-ը as բարձր չէ, exponential է, այսինքն 2, 4, 8, 16 եւ այլն։ Այսինքն դեռ մը բիդի չի հասնենք շուտով, որ այլևս newt-ը, որ մեր դրամատրության դակ կա, կարբոն է թե ինչ է, այլևս իր գարելյություններն անտին սկսանք զինք գործածել, կամ իր գարելյությունները ասքան ավելի չի գրնար դալ։ Այդպես էլ դեր մը գա լիմիտս մը ունին, թե մենք արդեն շիրակ մի քանի լիմիտ անցանք եւ փոխեցինք նյութերը,
արդեն ինչ որ գնայինք առաջ որոշ տեսակի տրանզիստորներով, 2 dimensional տրանզիստորով, հիմա 3 dimensional-ի հասանք, FinFET-ի մեջ, հիմա արդեն 1 nanometer-ի մեջ GAA because as ink նոր տեսակի տրանզիստորներ, եթե դալեն գոփոխանալու, դեմը մենք ասա որ մեկ տրանզիստորի չափը բացած մի լինի, ուրեմն տրանզիստորը մենք չլա մեզի փոխատրող, այլ ուրիշ բան մենք լինի։ Էլեկտրոններով չի բերտանք, ուրիշ կոզ, ուրիշ քիմիական պատճիշներով բերտանք։ Լավ անե որ կոնե դեսանելի աբակայի մեջ դագավին դշանագվի այս ամեն դարի գրգնաբադգելը արակության եւ հիշողության, օքեյ, որքան ադեմ որ ադի դշանագվում մենք դագավին աս քեզին վրա ենք մեծնա եւ անո ամայ որ գնակոչի պերուն փոզողությունները շացներ արակությունը շացներ եւ այս տեսակի թադողությունները որոշումները եւ այլն իրենց ավելի բան վստահին եւ մեր ցանկը ճիշտ ավելի ճիշտ հատլա արցուններ հարկերի ներկաներ եթե ունի կհամեցեք պայմանջեմյան տեխնոլոգիի հետ կապված էլ հասեք մյութի վրա եք միայն հա ով է ներողություն ես չեմ Վարդան է այո հրամեցեք Վարդան այո դոկտոր մեկը այսօր 1-2 տարի է վեր շատ խոսվի քվանտում ծրագիրներու մասին որոնց շուրջ դեր վիճարկում կա, որոնք օգտակար են, վնասակար են, ոչ թե ճշգրտության միայն առումով, այլ օգտակարության եւ իրենց նաեւ դարբեր լա տերորիզմը, լա ֆինանսական, ասենք, ֆրոդ կամ այլ դոմեններում մեջ, ինքը այս նոր տեխնոլոգիները վնասակար են, բայց գիտությունը գսե կամ գիտնականները գսեն, որ բախուշ չկա պիտի երտանք աթոր այդ հարցերն ալ ժամանակի ընթացին գլուձենք իմիջայլոս կբախվինք այդ հարցերում նույնիսկ պետությունները կունենան խիստ խնդիրներ այդ առումով նախքան ծեր մնացյալ նյութերուն ասնել այդ մասին ի՞նչ կարելի է ասել որտեվ վաղվա աշխարհն է որ այսօր կպատրաստվի շնորհակալություն շնորհակալություն Վարդան մեծ շատ բամակ քուանտիում մեր հաճո թանկրվաներեն մեկն է որ քիչաշվա գեմինացին սազին բես երբոբի ավելի փոքրան փոքրնա էլեկտրոնը չի գնա անել իրեն կոզը քվանտիում էլեկտրոնիկսի մեջ դիտան կամ քվանտիում մանտում մեջ դիտան հիմա վնասակար է կամ ոչ չեն գիտի դագավի ո՞վ է մեկ փաս չի գա ով վնասակար է շատ երկու վախցն են ասեն 5G-ն վնասակար է ով փաստածի ով վնասակար է չեն գիտի բայց ուսումնասիրություն նույն ադեն գլա թե վնասակար վնասմը ունի թե չունի հա եթե վնասակար է պետք չէ արդեն հայացնանք այդքիցով ուրիշ քիչ պետք է անենք անվտանգություն անվտանգությունը ամեն ինչի մեջ պետք է զգուշնալ այսօր օրեոր ավելի անվտանգության ռիսկեր ունենք ինչու քանի որ չարմատիկը շատ ծած են չէ քանի որ ամեն ինչը connected է ամեն ինչը իրար ու կապված է առաջ մեկ ուսացած բաներ ունենք ու օտոդ մեգուսացած էր ու ասան ան այս օկու օտոդ գաված է եւ ինտերնետին եւ կովի օտոնեյուն հետ խոսի ամեն ինչ իրավ հետ գաված է ուրեմն այդ գաբի միջոցով անվտանգության շեղում գնանալ այսինքն նա հասակում է նար ոյը մեկ դեղ է չար մի դումով անցերու կամ քոզիկներու գոմ է օքե հանրամար անվտանգությունը ո՞ր տեխնոլոգիայի մեջ որ լանք միշտ ավահովելու ենք որքան ավելի connectedness, որքան ավելի gap ունենանք, անքան ավելի անվտանգության ռիսկ ունենք, ուրեմն ավելի լավ պետք է աշխատենք։ Այսօր բավական մեծ աշխատանք է անվտանգության վրա, նույն ասկոզիկներում մեջ որ քիչաց խոսեի, առողջապահության մեջ, տրանսպորտի մեջ կամ ուրիշ, անվտանգության բաժինը հսկա է։ Մոտ չեմ ուզեմ ուղղակի սելքանի առ 100-ը, քանի ես այս հստակ չեմ ունի տիվը, բայց բավական մեծ percentage մը գա, ծախսեն, որը անվտանգության վրա գուկա։ Software-ի անվտանգությունը եւ hardware-ի անվտանգությունը։ Okay։ Շատ լավ։ Այլ հարցեր եթե կան, գլսենք։ Տեշարնագենք, տեշարնագենք նաեւ մյուս ոլորտներում մեջ մեն։ Հակոբ Գերագոբ Ճամբազյան, Կանադայից հրամեցեք։ Նախ այնքան կնահատելի է ցեր ոճը եւ հասկանալի ուզեմ գանխավ շնորհավորել ցեզ ուզեմ հետ արցունս հետեւյալը անել գիտության նորարարությունները արդյոք մարդ արարածի մտածողությանը
եւ անոր ծեվով այսպես հարաճացմանը եւ օգտագործելու դրամատուրգները պիտի դգարացնեն։ Իմ գայցիկովս ոչ։ Իմ գայցիկովս մարդուն ավելի բարդ հարցեր լուծելու գայությունը պիտի դա։ Այո, բարձ բաները պիտի չնենք հավանաբար, ավելի բարձ բաներ պիտի ունենք։ Մեր միտքը պիտի չկոզածենք, պիտի կոզածենք շատ ավելի մեծ խնդիրներ լուծելու համար։ Եթե մենք մեր միտքը պիտի չկոզածենք, օրինակ, նոր լեզուներ սովորելու, քանի որ գրնամ ես մեկ լեզվով խոսիր եւ դուք ուրիշ լեզվով ադիգալ լսեք ինձ մեր եւ դուք սլփանով պատասխանեք եւ ես ցե լեզուն հասկնամ ինչ է առանց իրար ու լեզուները գիտնալու ինչու՞ չէ ադիգա գտյուրացնեմ մեր կոզում եթե ես դվյալներ միտքս բահելու աշխատանք պիտի չի տապեմ թվականներ ասան ան քանի որ ամեն ինձի համար մաչելի են շատ դիրուճամ գրնամ ագնոցովս տեսնալ թե ով երբ ծնածե ով ուր կացածե դվյալ բահելը բեյսիկ բան է Ադո մասին իմ միտքս հոգնեցելու վեճ չունիմ, ավելի գայավոր բաներու մասին։ Սա է, որ մեր միտքը գնանք օգտագործել ավելի բարդ հասցեր լուծելու։ Ինչպես որ այսօր կորզիկները կորզանի մեջ կամ տելեֆոնիստին աշխատանքը կամ չեմ դեն ինչ-ի աշխատ կորզեր այսօր վերծված է մեջտեղ են, քանի որ բարձ կորզեր էին, անոնց դեղ մաթիկ ավելի բարդ կորզել դնեն։ Սա սկսնել գեծ։ Շնորհակալ։ Այո։ Շնորհակալություն Գերագոպ եւ երևի աստուծո որ վերջի բարերը որ իջեցիք դոկտոր Զորյան գիտես լման ուսման համագարկը վերադեսության ենթարկվելու իրականության դիմաց պաստորեն ուսումը որ ունենք ընդհանրապես կետրոնացած էր այդ մանրամասնությունները վերհիշելու վրա բամը որ այլևս ժամանակավրեպ է, չէ՞։ Գխոսինք այս մասին, եւ կգարձեմ, որ գեթաթրեմ, որ այս մասին նաեւ անդրադարձ պիտի լա, Գևոր Քեշիշյան գծեզի գսե այն ամենը, ինչ դուք այդ կամփայլուն երբով բացահայտեցիք, արդեն իսկ մեզի քերի է բահում հատկապես տնտեսաբես, ահավասի։ Որովհետեւ ինչպես ասացիք, դուք պետք է անընդհատ դարմացնեք ինքներդ ցեզ եւ թա արժի եւ ծառայում է արդատողների կմահաճուկի։ Software upgrade. You have to upgrade your phone. Եթե գուզենք մենք այսօրվա նորություններն օգտվել, այսօրվա կոզիկներն օգտվել, այսօրվա վիճակին օգտվել, այո, բիլի կոզազենք նոր կոզիկները։ Եթե չուզենք, ստիպած չենք անշուշտ։ Բայց փորձը գտցնե որ ժամանակի ընթացքին երբ որ նոր ինքնաշարժները մեջտեղ են լան շատ մարդիկ մերժեցին ինքնաշարժ օգտագործելիցին որ օ այսիկա շատ քեշ պամնե բեջե օգտագործենք պետք է շարունակենք մենք կոզածել գենտանիները կամ ուրիշ տրանսպորտի միջոցներ օքե բայց ժամանակը ցույց որ գանցնի այդի հա ժամանակի ընթացքին անոնք կարանոք որ ոչինչ ինձ վերջ ընդելացան եւ օգտագործեցին նորությունը ծիրությունը գազն որ օգտագալ պամնե Չեմ գազեվո քերիտա, մենք այսօր ինքնաշարժներով քերիտա ասացինք, եթե ցիկը չենք ավել լավ դիտարաշոք մեր վիճակը, չեմ գիտեր։ Չեմ գազեվո քերի ենք ինքնաշարժներով, ավելի արտիականության ավելի բաց է մեր միտքը հավանաբար, չէ՞։ Այո։ Լավ, եկեք շարունակենք եւ վերջավորչան բահենք լավակույնը։ Շատ լավ։ Okay. Հիմա ինձի սեկետե սլայդս դեսնա, քոշորը։ Այո, այո։ Այո, ամասը։ Հիմա քիչում պիտի խոսիմ հաղորդակցության մասին, հեռահաղորդակցության մասին, որպեսզի տեսնանք թե հոն ինչ կնանկնել։ Հատկապես քանի որ այսօր աստագի հյուրն եմ, ուզեցի մամուլի մասին ալ քիչ անցատանալ, թե մամուլը աբակային ինչ է ուր գերտա։ Հաղորդակցության որպես միջոցները մեկը, ուրիշ հաղորդակցության մասին ավելի անցատանալ։ Գիտեք, հինցևով ժամանակին ինչեր միդիան մամուլը բադմուչին բադմել էր ստորի տալինգ տադերկություններ սպորտներ դապե միջոցներ գային որ մարդիկ իրենց միդիան օգտագործեին վերջը թարմ առաջ սկսավ արդեն դբակիր միդիան վերջը սկսան ֆիլմերը մեջտեղ լալու վերջը ռադիո մեջտեղ լավ եւ այլն բայց երրորդ կետից եթե կանք ասոնք իրարու հետ միացան այսօրվա միդիան մուլտիմեդիա է
Մուլտիմեդիան ուր նգարը, տեքստը, ցայնը արդեն երկաբաց են քանի տարի առաջ, հա? 30 տարի առաջ արդեն մուլտիմեդիայով սկսանք, ասոնք զատ-զատ-զատ բաներ չեն։ Դպրոցը մինագը չէ, նգարը մինագը չէ, այլ convergence, հա? Իրար միանալն է։ Եվ անգամ վրա ավելացվեց, հա? Երբ որ համացանցը ստեղծվեց, հա? Սկսանք մենք ունենալ այդ բաները live, ոչ թե միայն CD-ի վրա բահված, ոչ թե միայն encyclopedia-ն գնամ դեսնալ նգարով ցայնով ֆիլմով, բայց նույն ադենգը ստանամ ադիգա live streaming, հա? Լուրերս կստանամ live, միստերը կստանամ live, այսինքն այդ բահուն ու կայնցի։ Բայց միագոմանի երեսքի սպիեֆով ստեղծեցի։ Անգեհարաճեցանք հաճո տանկրվանին, ուր այս բոլորը սկսավ interactive լինել։ Եվ այսով միդիան այդ է։ Միդիան միայն դիտող չենք մենք, այլ հաղորդակցող ենք։ Գազիկ դուող ենք, բաներ ավելցնող ենք, կոմենտներ գրենք եւ այլն եւ այլն։ So adov ամեն մարդ եղավ մամուլի մասն ցեվով։ Այո, ունենք մենք բաշնական մամուլներ, բայց ամեն մարդը այդ հաղորդակցության երկու ուղղության մեջ է։ So ասենք ամենը տեխնոլոգիայի ճյուղերու արդյունքն է։ Իսկ հաջորդ հանգրվանի ինչ է։ Հաջորդը, որ հիմա գրեցնանք, virtual reality օգտակարել է։ Mixed reality, mixed reality-ն մեր ֆիզիկական աշխարհի եւ virtual աշխարհի միացումն է։ Այս երկուքին միացումով մենք կնանք եւ communication-ը եւ մամուլը ավելի իրականության մոդեցնել եւ թուսեն չդիտել այլ ուղի մեջ մտնել։ Միցցնեմ քիչ ինչ ցեր գուզեմ ադով։ Immersion-ը մեջ մտնել է ուղի եւ ոչ թե միայն թուսեն դիտել։ So ինչու ասեմ մենը, քանի որ այսօր մեր բանջիկն է, որպես օկտակոզոն է, որ մեր ունենանք ինչ որ պետք ունենք, ով մեգադեն, ով մեգժամու, ուր որ ենք, դունն ենք, օձի ենք, ճամփան ենք, հա, եւ դապե կոզիկներով, փոքր հեռախոսով, տաբլետով, մեծ սքրիններով եւ այլն եւ այլն եւ աչքի նորագնոցներով։ Ուրեմն կոզիկները ամեն տեսակ պետք է լան, ամեն ժամու եւ ամենտեղ։ Այսօք բանջիկներ են, որ արդեն հոն են, եւ անո համար այսօր դեսնակ եթե եզեքնի դիդեք, շոշաբադված են կոզիկներով, ով մեգադեն մեզի դրամատրելի է, այո։ Եվ այդ մեզի բաժար գնե, որ մենք միայն նյութովը գավաճ չլանք, այլ նյութեն առաջ, վերջ, անո շուշ մեր գազիկները, անո շուշ եկած խաղերը, անո շուշ եկած նիշերը, անոր հետ գաված նկարները, վիդեոները, որ մեկ նյութին եզեր կփավագա մեջ շշաբադ մը ստեղծի մեզի, եւ ադամենով շշաբադված լավնիկ։ Վերջին որ քիչ առաջ կսեի immersive։ Immersive-ը այս մեզի փոխադրողն է, ուր մենք թուրսեն չենք դեր բամը, այլ ուղի մեջ մտնանք եւ գբդդինք եւ գդեսնանք իրեն virtual reality-ի գաբը։ So այս տեսակի նոր ագնոսները, որոնց մեջ 3-4 հատ չիպ կա, մեզի գուդան այդ գալությունը, որ մենք մեր ունեցածները, մեր բերքերազներուն մեջ մտնանք։ Աբակային ֆիլմեր եւ հոբիտի դենք, ֆիլմերը մեջ մտնանք, նախ բաներ զադել գնանք, ֆիլմին ուղղությունը զադել։ Այսովա մեծ ընկերությունները ամենքնալ այս տեսակի խելացի headset-ս կսեն, խելացի գլխու կորձիկներով գսպավին, որպես հաջորդ կորձիկը, ինչ որ մենք տեսանք համակարգիչները առաջ, համակարգիչները, վերջը տեսանք տելեֆոնները, տաբլետները, հիմա այս կորձիկներն են, որ մեզի պիտի փոխադրեն անցի եւ կորձիկի, իրավ հետ շփումը, այսոնց մով պիտի գրնանք անել այսօր եւ հարաճիգա։ Okay. Ատենոս միքանի դապե բանը մասին հիշեմ, թե այս քիզին մեջ է։ Հիմա եթե վերտանք բահմը մենք մեզի նայինք եւ վերջ իդ գավինք այսօր այդ։ Եթե նայինք մեր հայական աշխարհին բահմը, մեր հայական աշխարհը այսօր մի քանի դապե բաները կփականա։ Այսօր մենք աշխարհի շուրջ դարձված ենք մեկ գոմեն, ունինք Հայաստան, Արցախ, Սպյուրք, ունինք կորձիկներ եւ ունինք մեր ինքնությունը, որը քիչիկ մը ֆլուիդ է, քանի որ գախումնիտե ուր ենք, մեր ինքնությունը ադոր բես կհամասնենք։ Ունինք հետաքրքրություններ եւ ունինք ընդանուր, համընդանուր վիճակ։ Okay? Այո, շատ մեր երկիներում մեջ ենք, շատ մեր դեղեր գինենք, ասած ենք, ինչ փիրք ունինք,
ցեղասպանության արդյունք սպիր կունենք եւ հիմա նոր սպիր կունենք շատ մուրի շերգիներու մեջ որ արագ չենք որպես այդյուն մեզի համար ինչ գերակրկվե ես եթե նայեմ մեր փոլոդեսայի գործունեություններուն որ գնենք եւ լա սպիրքի մեջ եւ հայաստանի մեջ հայրենիքի մեջ ընդառաջ երկու բանը ու վագետոնը գամ փարորությունն է գամ ինքնությունն է գամ հայաստանի հայերուն economic ընդհանրապես prosperity parochun e gamal mer inknutyunu bahelu zarkatsnelu harachatsnelu ashghadankneru mech gna lananok yedasatagan ashghadankner mshagutayn ashghadankner yeban yeban ite as yerguk ne mez yamal betka gayalutyunere inch betkunink menkneru menk betkunink neuronneru bes ashghadelu inzi amar neuronneri inch en իրավ հետ գաված գերեր են եթե ամեն մեկ անհատը մեկ նյուրոն է այդ նյուրոնները պետք ունի նախ դերեգության փոխանցագության եւ գաված լալու եթե աս մեկ նյուրոնը շատ լավ դերյակ նյուրոնն է բայց գաված չի մնացածին գմեգուսանա ժամանակի ընթացքին գերանա եւ նա հայոցն են փոլովին անջատլա եւ ունին այսօր չի գաված հայր եթե գուզենք մենք մեր ինքնությունը բահել պետք է մեր փոխանցագությունը զորացնենք եթե պետք ունենք մենք մեր գավաքսությունը բահելու որ անհրաժեշտ է connectivity պետք ունենք այս գաբերը զորացնել եւ որքան ավելի շատ գաբեր ունենանք եւ որքան ավելի շատ փոխանցագություն ունենանք անկան ավելի մենք այս network-ին այս ցանցին զորավոր մեկ մաս գնանք այսօր անչադելի շատ դժվար կլինի եւ ճիշտ է այսօր եթե փոխանցագությունը զորավոր է ավելի փայլուն աստում է Եվ եթե գաբերը շատ են, ավելի զորավոր դիզեր ունեմ դապած լավ։ Սա է միտքից մեջ, ով մեկ հայ պետք ունի այսպիսի փոխանցագությունը շատցնելու, իրեն քիդությունը, քիդակցությունը, իրեն փոլոնեսած դվյալները զորացնելու եւ գաբերը զորավոր բահել։ Անհամար բիդիկամ հիմա իդ նայլուտե տեխնոլոգիին ինչպես կնանք մենք օգտագործել փոխանցագությունը զորացնելու եւ գաբը զորացնելու։ Okay. Եթե համացան Նիկոլաս Եգուկը գարեբոր դվյալները մեզ համար։ Հաստատ լսարանը փաստ։ Ճիշտ ադրես։ Ճիշտ։ Որ Եգուկը գնի, այո։ Եվ գավ-գավով է, եւ փոխանցագություն ու դամես։ Ճիշտ, լավակին օրինակները մեկն է հաստատ լսարանը։ Շնորհակալ։ Գաբի համար։ Ծակրեմ մասին խոսիմ եւ վերջը տեսնանք որ ինչ կնա գնել ադուջ։ Ուրեմն հայերը իրար ու գաբելու պլատֆորմը։ Այսինքն երկու դարի առաջ COVID-ն քիչ կմարաջ էր հայտարարեցինք մի քանի օկիով նոր ծրագիրը High Connect անունով High Connect-ը մենք ամեքսակ կոզացենք իրավ հետ դաբլու կոզիկներ LinkedIn-ը կոզացենք Facebook-ը կոզացենք եւ այլն High Connect-ը հատկապես հայերը իրար գաբելու աշխարհ մտալի պլատֆորմ մտալի որ անգամ հայերն ալ գործենք գաբել իրենց կորձով, իրենց հոբիներով, իրենց դապե քաղաքներ լալու ավելություններով եւ այլն։ Եվ օրինակ մնե որ մեզի գուտա գայլություն թե նախսենք մեր նախասիությունները ինչ են, ինչպես կնակավիլ հոտ, եւ ունենանք մի քանի դապե դեսագի կոզունեության դեսակ։ Մեգը իրավ հետ խորհրդակցին discussions, միսը ծրակիրները ստեղծել միասնապար եթե ուզենք ծրագիր առաջարկել, ուշներ գուքան գմիանան, ուր որ են աշխատի մեջ։ Անգամ մարդիկ, բայց այդ ծրագրով հետաքրքրված են, գուքան գմիանան եւ կոզակցինավ։ Ցերնակներ գազմագելբեր, Գրգին, եւ հանդիպումներ գազմագելբեր։ Ուրեմն, մեջը այսօր դարբեր տեսակի software գայլություններ կան, որ նախ կմասնակցես եւ կուդովյալներ գտնես, վերջը քեզի հետաքրող բաները գուքան եւ գսկսես տուն ստեղծել նախաձապար եւ մասնակցել Եգոտ կա։ So as I'm in a mezi gayalutyun ugda vor irau het korzaktsink։ Asti sagi chirutyunere voshte mian ira zanot martik irar gaben, ayl anzanot gam angab martik o hoskalov gernan asogavil yev irenk irents zorasnel։ Hima menk ais trakire ornagere megne vorun vra gashkhadink High Connect-a ir software-a aten pavagan hasun der asadze yev ունինք առաջին նոր սկսողներու վիճակը հրավերով անցիկաբացենք առաջին 3 հայ հոգին ունեն այս ցակի ուեմն իմնատիրները Սերժ Տանկյանը գա գիտեք Սերժ Հավանապար Ալեքսիս Օհանյանը
որոնք գիտեք տեխնոլոգիայի մեջ բավական ուղղավոր անհագմանն է, Էրիկ Իսրայելյանը UCLA-ն Promise Institute-ին, եւ ես, ուրեմն, չոսով ասի սկսած ենք եւ ընդհանուր հայության ժամացվելի բանը անվճար, որպեսզի ամեն հայերը ի վերջո մասնակցին, գաբվին կոզակցիապես։ Այսինքն գորիզի հայերը եւ քիչ մեհերու գաբերու հայերը իրավու մոդեցնելու համար է նպատակ։ Okay. Ուրեմն մեկ օրինակ մտալ, ինչպես դնանք, այսպեսի networking-ի կոզիկ օկտակոզեն software-ը իրավու հետ կապվելու։ Եթե հասել ունի կեվալը գնանք ավելի խոսի լասում, ասենք քիչ վերջ։ Okay. Հմմ։ Գաբերեն զան, քիչացի որ հովանտագությունն էլ կարևոր է։ Հովանտագությունը հատկապես մեր ինքնությունը զորացնելու համար պետք ունի մենք մեր մասին բավական բան գիտնանք, իրարու սովեցնենք եւ մեր ինքնությունը ավելի բացահայտվի ադով մեկ մեզի համար։ Մեր ինքնությունը ինչ է վերջում։ Մեր ինքնությունը ինձ համար ամենաառաջ լեզուն է։ Մեր լեզուն գիտնալը, մեր լեզուն ճանաչելը, օգտագործելը, փոխանցելը, լեզուն մեկ կարևորություն է։ Գրոնքը, մշակույթը, մեր սովորությունները, մեր անցյալը ճանաչելը, մեր հողը, հողին կապված լալը, ամենուր հավաքածուն է, որ մեզի գբերե, ինչի մեր ինքնությունը պատասխան։ Հիմա մենք մեր գարկին, մեր մանկության, այգան դրոսները կացերենք, մեր ինքնությունը սովերենք, դունեն սորված ենք, ագունքներեն սորված ենք, այդ ամենը գալի են։ Այսօր հայությունը երբ որ դարձված է աշխարի քրեթե ամեն երկիներու մեջ, պետք է ոչ ծեր կդնանք իրենց հասցնելու մեր ինքնության հիդակցությունը, մեր ինքնության դվյալները։ Եվ հոնգ ու կագրգին այդ փոխանցելը, բայց օգտակոզելով համացանցը, փոխանցելով մուլտիմեդիան, փոխանցելով իմերսիվ տեխնոլոգիները, այո։ Գրթությունը այսօր մեջքի։ Գրթությունը իր տասական ձևով շատ լավ է հոն ու որ գալի է, հրաշալի է, կոզածենք մենք մեր ունեցած տասական գրթության միջոցները։ Հոն ու որ գալի չէ։ Եվ այսօրվա 96-97% հայերասատներու տասական գրթությունը ստանալու դժվարություն ունի։ Անոնց համար պետք ունի ալտերնետ, ուրիշ միջոցներ գտնելու եւ անոնց միջոցով հասնելու ոչ տասական ծևերով գրթությունը։ Հոսալ գուզեի օրինակ մտան, ծրագիրը, որում մեջ պրոպագանդաների վեր աշխատինք, հայկական virtual համալսարան, Armenian Virtual College։ Armenian Virtual College-ը ինչ է, ոսկարես թե վիդեոն բահացենք։ Արդեն այսօր հետ է Armenian Virtual College-ին, որ ինձ օգնի։ Այս Armenian Virtual College-ը 2009-ին սկսան նորարություն դերելու։ AGBU is committed to enhancing the education experience of Armenian students. Դեսնակ դապել քոզիկներով, ինչպես քիչացինք, որը մեկ քոզիկով դնալա, որը մեկ դարիքի դնալա, այս բարակային շատ փոքր դարիքին համար է։ By fusing traditional learning with technology, we are reimagining education for students at school, at home, and on the go. We are investing in innovative tools to excite and encourage even the youngest learners. Because when learning is fun, it can motivate and inspire even more learning. Գնա եք անկլերնով բաններ, ես սլայդներս այս իրական անկլերնով կոզացեմ, բայց դիշտասոն սայրենով չունեի քանի որ, բայց մեր խոսակցությունը շուտ հայրենով գնահատենք բոլորը։ Ուրեմն հայկան վրջուլ համալսարանի ինչ է, հայկան վրջուլ համալսարանը ճիշտ կիչարաշված ասածից պես ան անցյուն համար է, որոնք տասական դպրոցի, տասական գրթության արիտը չունին, բադեհությունը չունին,
եւ ստիված գործած են այսպիսի միջոցներ։ Օրինակ, այս մեկ երիտասարդը, որը գտնվի Ալասկայի մեջ, չի աս մեկ տիպիսի մեջ է, իր հայրենի բոլոր սովիլը այս ճամփո վրա եւ այսօր այախոս տղամանի։ Ունինք դարբեր տեսակի ծևեր այսօր մեջը, որպես օրինակ, ունինք regular աշակերտներ, որոնք կրեդիտի համար գնեն, 3 կրեդիտ կանեն ամեն մեկ կուրսի եւ այլն, քնություններով, դասերով եւ այլնով, եւ ունինք ունգնտիրներ, որոնք ոչ կրեդիտի համար գնեն, կրեդիտ չեն ստանա վերջավորության, այլ միայն իրենք ինքնազարգացման համար գնեն, ասեմ։ Մեծ մասը անուսանողները, որ դեպին այս ծրագիրներուն synchronous ծավալ գնեն, այսինքն նույն ժամանակ միասին հաճանան շաբաթ-շաբաթ, միասին գանտիվին, միասին ծրագիրներ գնեն եւ այլն։ Իսկ եւս կան անցերուն, որ չեն գնալ խմբային ծավով կամ նույն ժամանակով, եւ դալ asynchronous ասենք, ասոնք մեկ ավելի արագ է, մեկ ավելի գամացի, իրենք իրենց ժամանակացույցը կդանկնել։ Երբ օկու տասնտածքը համակարգին մեջն է, եւ որ համակարգը ինքը մուլտիմեդիա ցայնով, նկարով, տեքստով եւ այլն փոխանցումը գնե գոր, կնաս դա պես ժամանակներու աշխատցնել եւ ացեվով մնել կոզ։ Քանի որ մեր սպիրկը հատկապես շատ մի երկիներու մեջ տարածված է, անո ամա աս հայգան վերջին ամասանի տասնտածքները դա պել լեզուներով կրիք։ Ոսկ դեսնակ ան յոթը լեզուները իրականության մեջ վեց են, հայերեն երկու ճյուղերով, տասնտածքները ու մեկ բան որ գուզես սովիլ, գնաս զադել որ լեզվով գուզես սովիլ, գուզես հայկան ժառանգություն սովիլ, որոշես իսպաներենով սովիլ, գուզես հայերեն սովիլ, գնաս թուրքերենով սովիլ, եթե գուզես հայկան երաժշտություն սովիլ, գնաս անգլերենով։ So as amen լեզուները ստեղծեցին կամ լեզուներով ստեղծեցին ճիշտ նույն կոսերը, ճիշտ նույն տասնտասները, քանի որ անհրաժեշտությունը կար պետք գա։ Այսօր եկوازային իվեր բավական շատ ուսանողներ ունեցան եւ շարունակենք ունենալ 29000 հոգի միջև հիմա օգտագործած են այս համակարգը, ասոնք տասեր ավարտողներն են, ոչ սկսողները, սկսողներուն տիպը ավելի է, ոմանք նան չավարտել պես չէ։ Եվ հետաքրքրալի որ բավական մեծ քանակով երկիներու մեջ ենք, ասես քանի որ նույնիսկ մանավատ փոքր երկիներու կամ փոքր համայնքներու մեջ ու շատ քիչ հայեր կան, ավելի շատ հետաքրքրություն ունին ասեսակ բաները։ Հոսալ հայմարությունները գրեսանք վեցեզի հետաքրքրեցնար, որ աս տեսակի ծրակիրմի ինչ տեսակի հաջողություն կտնա, անգլերենով տասնտածքները ամենի շատ հետևորդներ ունին, հետո գուկաս պաներենով, ռուսերենով եւ ամենակիչը թրքերենով հետևորդներն են, որ 2%-ն է այդ ընդհանուր տիպի որ տեսակի չարաճ։ Իսկ լեզուները, հայրեն լեզու ուսանողները 40%-ն են, այլ մտա հայրեն, այլ հայրեն նողները 29%-ն են, որ ժամանակի ընթացքին գշադնագոր, քան որ հայ սպյուրկը գշադնագոր տիվով, առաջ ավելի փոքր էր այս համեմատությունը, հայոց պատմություն սովորողները 14,000-ն են, շախմատ ջադրակ սովորողները 9,000-ն են, երաժշտություն ջադրաբերությունն էլ 4,000-ն։ Այսի մեզ գտնի ան գրուպինգները որ ունինք, եւ դարիքներու բաժանումը, եթե նայինք, ամենաշատը 31,000-ը 20 տարեկան են վարեն, 28,000-ը 21-ին 30-ն են, եւ բնականաբար ովքան ավելի մեծնան դարիքով անցիկը, 70-ն վերալ ունինք, որոնք 2%-ն են, 2%-ն են։ Անակ որ դարիքներու բաժանումն ալ անշուշտ կոզիկ կոզածելը դարիքի հետ սահմանված չէ, ամեն մարդկանա կոզածել եւ շատ ծիրուն ծևով բանեղած է, մաչերի ծևով է օգտագործումը։ Զատ-զատ ուսանողները, 14 տարեկան են, մենք սկսենք անհատ ուսանողներու դարիքը, բայց խումբով տասանով եթե վիդնեն, ուսուցիչ մունին հետերնին կամ ծնողքը, 14-ին վարար 7-ին սկսած աշակերտներ ունինք, որոնք ավելի փոքր դարիքով գոկտակոզեն այս տասնածքները, հատկապես լեզվին։ Բայց մենք միշտ սկսենք, որ դիսցիպլինը բահելու համար տասարաններուն, անհատ մի եթե մինակը պիտի ինե, 14-ի եվ ավելի պետք է լա, որպեսի այդ դիսցիպլինը գնա շարունակել և տասարանին մեջը լավ ձևով աշխատի։ Ոսկ դեսնակ բաջարները, ինչու մարդիկ այս տասնտասկները գնեն, զանազան պատճառներ կան, քանի որ ձակումով հայ են եւ այլն եւ այլն, ակադեմիկ պատճառներ ունին կամ կորցնեն Հայաստանի հետ։ Եվ ես դեպի ալմա, որ
չոս տարբերեսագի բաժանումներ ունինք, լեզվի, բադմության, մշակույթի եւ ջատրագի, եւ ամեն մեկում մասնակիցները կան, որոնք ասոնց յեդևն են, եւ նյութերը պատրաստելու եւ դասավանդելու ատեր։ Թեև դասերը ինքնին բավական մեջն են, այսինքն կոմպյուտերի ինքը գսորվեցնե, օրինակ եթե լեզու բիդի սորվիս, գրեսնաս ինքը քեզի դարերը գսորվեցնե, բարերը գսորվեցնե, խաղերով գզարկացնե հատիկա։ Դիալոգներ գուդա, շարժումով, ժամանակին դիալոգը միայն կլավոր գնեինք, վերջը ցայնի վրա տրինք իմ ամեն, երկխոսությունները, վիդեոյով երկխոսությունները վերազեցինք, հիմա չի դի աշխացեմ, ուսունիք դատպեր օրինակներ երկխոսություններ են և animation dynamic panel-ը։ Քիչ առաջ կսեի, որ դատպեր կոզիկներով պետք է գրնանք օգտակոծը, այսակացնեմ, որ գրնամ browser, համագարկիչով ունեն, կամ ցերքի կոզիկներով, mobile application-ով ունեն։ So, անալ պետք ունենք այդ երկու տեսականներ, որպեսի թիրությունը ունենանք մեր օգտակարձողներում։ Ոստեղը պիտի ցեզի վարգյամը ցույց տամ, բայց միջաճակեմ, որ վերջի դուք շարունակեք ասիգա, ցեզի գնանք ու արգեք։ Այս բադմության տասին հետ կապված է, տասներուն հետ կապված է, ուր կարելի տեսածեք, դինամիկ կարդես մնե մեր հայոց բադմության։ Չոս ազադարի, չոս վագյան բամեջ, okay? Աշխացին եմ, ապ, չէ աշխացուցի չի դարդը, հիմա աշխացին եմ։ Նայց եք, ասի լերն աշխարն է մեր եզերկը, ասալ Հայաստանը, մեր բադմագան կոնտուրն է Հայաստանի, իր երեք լիջերով, իր մեր պխած կեդերով, և այս կատեսը մեզի բիդի չույս տավտե, ովքեր անցած են մեր հողերեն։ Այս կոմեն հիտիտներ եկած են, և երբ վարդվագանը գրեսնան, ուրադացիները անշուշտ։ Ասորիները գայցել են։ Այսի բասի դեղունը հայրել են նետինները։ Ասոն պիրվանքնիներն են։ Եվ որ ոսկեքույն գտեսնա, ասել է, որ անգախ շրջամն է, այսինքն բերությունը հայական բերությունն է, եվ որ դարբեր կույն մգուկա, ասել է, որ այս է լուներ ունենք։ Այսին մակեդոնացիներն է, եվ հիմա գրգին դիպլան մեծն է, որ մինչև հերուները հասա։ Հոմիացիները եկան, դեսնակ ու մեր կոնտուրը, մեր հողին վրա են, և անով համար հայերը ջգուն են, անով համար հայերը որոշ առավելություններ ունինք, որ ճամպուն վրա պավագա մակ անցած է մեր կովեն հավանապար։ Եթե մեր բադմությունը 4000 դարվա մեջ նայինք, գիտեք քանի երկիր մեզի այցելած է, և քանի անգամ մենք անգախ եղած ենք, հետաքրական է աշխարհը։ Գիտենք 4000 դարվա մեջ քանի դարի անգախ եղած ենք, և քանի դարի այցելուներ մեզի վարած ենք, անալ հետաքրական է նայինք, թե քանի հայոց դարի է մեր անգախ շրջաններու հավաքածոն։ Բայց ասի ընդհանուր պատկերը գուտա, ոս պատրաստունյաց հարստությունն է, անիմայրակաղաքն է, մինչև որ սելջուկները կասեն։ Ոս գիլիգյա հասան, բայց չէ, խաչագիրներն են, պիտի գնամ սկեմ տուք այդիկա վերջը տիրեք, եթե գերդակը կրեցեզի, ես ոչ հայ գերներուս կորգեմ հաճախ, եթե գուզենք կիտնար պամը Հայաստանի մասին, շատ չոս վայգավա մեջ, հագիր, ինչու ոստսուսի այս, սնորմա, որ տեկնոլոգիով գրնանք պարտ պաներ բաս ձևով ներկայացնել, տեկնոլոգիով գրնաս կարվեսը շարժել, մյուզիկով իրեն դալ գայավորություն որոշ կետերու մեջ եկան ոչ,
եւ այդ շարժումի միջոցով ահագին բաներ փոխանցել, դվյալներ փոխանցել, այո։ Նույնը գնենք շախմատի կոսերու մեջը, օսչիբի անտատանամանոր, այս անալասկայի դղանը, որ քիչ առաջ գսեի, հիմա եկավ։ Գետ մի եւս վիսեմ, որ այս ակիները, որոնք մենք անհատ ուսանողներու համար ըրինք աշխարհի չորս կողմը գտնվող հոս հայբրիդ ծեվով գներգայացինք, այսինքն տասանի մեջ ալ գնան օգտագործել։ Թբրոցները, որոնք տասաններ ունին, տասական քիրքի գողքին գրնան օգտագործել on-line քիրքերը եւս։ Այսօք օրինակներ են, այսօր ունինք 50-ը ավելի այսպիսի թբրոցներ, ոսկ դեսնակ կարդ օրինակներ դարբեր թբրոցներու, որոնք օգտագործեն AVC-ին, ոսալ ցանկ մնի այդ թբրոցներուն, որոնք այսօր կան գոզեն։ Եվ միշտ գավելնան, հույսով ենք, որ գշանագենք օգտագալան։ Այս մեգա Դիտրոյթի թբրոցն է, հոս Թորոնտոյի թբրոցն է, մյուսը Մադրիդի մեջ նոր թբրոց մեզ գսած ենք, և այլն, և այլն։ Նույնպես ունինք համալսարաններ, որոնք օգտագործենք, որ դարբեր համալսարաններ, հա՞, Բելգիկայի մեջ, Պորտուգալի մեջ, Ռուսիայի մեջ, և այլն, որոնք այգան լեզվի դասընթացները այս ճամփով գնենք, այրենք չունին հայ լեզվի ուսուցիչ եւ այլն, մեր կով գնեն ուսանողները այդ դասերը եւ կփոխանցեն իրենց նիշը իրենց համասարանի։ Այդ էսագի համասարանությունները ռազենք դարբեր դոստերում։ Այս մեգա Սիդնի շապատորիա դոստն է եւ այլն։ So as բազմաբես ու ցեզի կապար բդալ որ դրոսներում մեջ ինչ կնենք։ Տասեր են զատ այս դրոսներում մեջը, հիմա արդինեն հետս է, գնայինք նա հաստատել, որ գնենք virtual այցելություններ։ Որը շատ հետաքրական է, որ մատիկ ունենան եվս տեղեկություն տասերեն դուրս, հայության մասին։ Նույն այդ ինքնության կաղապարին դուքանք, հա։ Ինքնությունը լավ ճանաչելու համար, պետք ունենք իրնալու մեր բարերը, պետք ունենք այցելելու մադենատարանը, պետք ունենք հասկանալու մեր դոները ինչ են, հարեգենտանը ինչ է, դիզանագապես տեսնակ միասին, քինի շինելու դերմը այցելենք միասին, կաֆեսյան տանկարանի տեսնակ միասին, ասոնք աշագետ մը Սիդնի նստազի, Բոնես Այրես է, թե Թորոնտո է, գամ Ժնև է, մատիգինքո, գրնան ոյը մեկ դեղ է, ասոնք ընել, օքե։ Եվս, վեբինարներու շարքը, և համայնքներու գայալություն ունեցանք, հատկապես COVID-ի ադենը կարգմ համայնքներ սկսելու թիրություն ունեցանք, մարդիկ, որոնք նույն հետաքրքրություններ ունի։ Մեկ ադանոց մեր օրինակ շախմատի համայնքներ, ասենք թուրոցական երիտասարդներ 13-ին 18 տարեկան, ոչ չէ, 8-ին 18 տարեկան, որոնք ջադրակ գսիրեն, իրենց մրցումներ կազմակերպեն, ուրեմն on-line համայնք ունենք, որոնց դարբեր կոզունեություններ գնենք եւ իրենց էջ ունին, իրենց դեղ ունին, թե դասընթացներ ունին ցրիկստանան, թե մեծ ջազակ խաղцо հայ գայավոր մարդոս հետ հանդիպ ուներ գնենան, իրավ հետ մրցումներ գնեն եւ այլն, եւ այսօր ունինք լավ թիվ մոտ 600 հոգի, որոնք ջազակ սիրող հայ երիտասարդներն են, բադան երեսենք այս բարակը։ Այս կապարում դա ռոմա է, որ այսպիսի համայնքներ ունենալ գայելի է, մի քանի դարբեր համայնքներ ունենք այսօր։ Վերջինն այլ քիրքերն են, անոնք որ տասնտասներ արներ չեն գրնար, քիրքեր գնան դնել, ուրեմն ունիք բավական մեծ թիվով անցիկ, որոնք մեր էլեկտրոնային քիրքերը նույնպես մուլտիմեդիա գնան դաունլոդ անել եւ գնան ծիրել, եւ դարբեր քիրքեր ռադարագեցինք դարիներով ընթացքին։ Վերջինը աս վայոցորի քիրքն է, վայոցորի քիրքը Smithsonian Institute-ի հեդերին, անոնք որ ամերիկա գիտեն, Smithsonian Institute-ը մշակութային նախարարությունն է ամերիկայի մեջ, որ դարբեր բաներ ունի, ամեն Վաշինգտոնի տանկարաններ իրեն գբադգանին եւ դարբեր զակիրներ գբարե, ուրեմն անոնց հետ միասին մի քանի բան հրադարագեցինք արդեն, մեկը վայոցորի քիրքներ եւ վերջինը, որ մի քանի ամիս առաջ ունենք Գյումայրի, Գյումայրին, Գյումրիի գետոնական բաժինն է, անոր գրգին դերեգությունները, ասենք ամենը ցեզի գնանք եւ ստեղություն գեր, ասենք մասին ամենը մուլտիմեդիա են, հա, ֆիլմերով, նկարներով, ցայնով, տեքստով գրնաս դարբեր դերեր այցելել, սորվիլ ոչ թե միայն օրվա վիճակը, touristic information-ը, այլ բադմուչին անորի դեպը, մշակույթի անորի դեպը,
խոհանոց բադմագան իրողությունները դվյալները եւ այլն կարդեսները գտեսնաս դապեր դերերով եւ գրին ինտերակտիվ են կլիկ կնես հաջորդ մագաթային դիշնաս հաջորդ մագաթային դիշնաս այսի գաս միսիոնին հետ մեր բայոց սորի ծուսանտեսներեն մեկներ հասալ ֆրանկոֆոնի մեր ծուսանտեսն է վերջին համայնք մնալս եմ անալ ուսուցիչներու համայնքն է կամ գրթական մշակներու համայնքը ասեն որը ուսուցիչներ են դնորներ են գրթական մարմիններ են ասալ գավաչան հետ գնենք նախարարության հետ ուսուցիչան միասնապար ասամայքը սկսանք եւ կոնֆերանսներ կազմակերպենք ռազմիկը մեր բացման խոսեցավ հոսքի հիշեմ եւ դարբեր անգևեշ կոզնեյչուններ շնորհակեցին կունենալ այս համայնքնալ 1400-1500 մասնակիցունի մեջ։ Ուրեմն, ինչ որ գնենք աս online համանքի մեջ, բավական մարդ է մասնակցությունը բերել։ Վերջին գեդը որ բիզի սեմ փակելես այս մասը, աբակայի մեր կոզունեությունները գրթության մեջ։ Բիդի լան շատ ավելի այս immersive, խելացի ագնոցներու, խելացի գլխու կոզիկներու միջոցով։ Քանի որ ասո մենք պիտի գրնանք մենք մեզի ավելի դեր հասցնել եւ հայկական եւ ոչ հայկական միջերու մեջ այսինքն փոխանակ անչրբեդը ցուսեն դիդելու բիդի գնաս անչրբեդը մեջ են դիդել դիերտաս մեկ մեկ այս ասֆեր այցելես փոխանակ մարմինը միայն նկարներով դիդելու բիդի գնաս մարմինի ամեն մեկ օրգանի մեջ մտնար բդ դիլ սորվիլ դեսնալ եւ այլն փոխանակ ցուսանտեսը անբայման ֆիզիկաբես կուկակի տանկարան երտալու Ո՞վ է մեկ տանկարան բիդի երտաս, վերլուզես, տեղեկություններ ստանաս, մտի գնես եւ այլն եւ այլն, հա։ Եթե քիդական լաբորատուար մո բետունիս, քիդուչան լաբորատուարը բետունիս ֆիզիկաբես կու տրոսիլ մեջ ունենալ կամ չունենալու, եթե կու աշակերտը որոշ քյուրի մեջ է, հերագա սահմանավետ։ Պետք է մենք կնանք վիրչուալ լաբորատուարը, նույն չափ տեղեկություն, նույն չափ բավանդակություն փոխանցել, նույն չափ միասին գնան բիոլոգի անել, կամ քիմիա անել։ Պետք է գնա նույն չափ դեղեր այցելել, ջադաբելչին սովորել միասին, աս ամենը քանի որ այս խելացի ագնոցներով կարողություն ունենաս որ ցուն անցը փոխածվելու հոն եւ ադոնք ամենը դեսնալու։ Ես վատանս բադայազը փոխանակ քիրքի մեջ երկու պարագրաֆ կարտամ, դնամ վատանս բադայազի մեջ մտնալ եւ զինվորներուն հետ խոսիլ եւ հետենին դեսնալ ներսենտե ինչ կնենք։ Եթե գուզեմ մադենատարանի մասին պատմել, ուղղակի մադենատարանը գայցելեմ, գնամ քիքեր տեստադել virtually։ Իմ ագնոցը։ Ուրեմն գրնանք մենք մեզի փոխածել եւ անչրբեդի մեջ, եւ մեր քեդերը, եւ մեր անդարները, եւ դեսնալ եւ սովոր։ Այս ցելով գրտությունը, այս ցելով անելը մեզի համար ստրատեգի պետք է լա։ Ինչու՞, քանի որ մեր ինքնությունը ավելի լավ բահելու համար այս տեխնոլոգիայի ծրությունները գնանք օգտագործել։ Եվ այսօր գլոբալ աշխարհի մեջ ենք, անկախ որ ես Վենեզուելայ եմ, Հոնկոնգ եմ, կամ Ջոհանսբուրգ եմ, պետք է գնամ նույն չափ ծրություն ունենալ դերակցություններ ստանալու եւ գաբերս հաստատելու անոր հետ որոշը։ Հասկանում եք։ Շնորհակալություն շատ։ Շնորհակալություն ցեզի։ Հերցը քոնն է։ Համեսեք սիրելի ներկաներ, հերթը ծերն է։ Հարցումներով ծեր ավելի հարստացնենք մեր հանդիպումը։ Եթե մինչ այդ արդոնություն ուզող ներկան այս virtual ցեվով կամ բնական ասենք ինչ որ նկարով եւ այլն, ես պատրաստ եմ։ Լավ։ Բարոն Վահե, գսկսինք ցեզմով։ Համեսեք Միկրոֆոնը միացնենք, միան բարոն Վահե։ Ահա, հրամեց։ Փայլիս։ Փայլիս։ Շնորհակալություն, բավական երկար տարիներով հետևում բարոն դոկտոր Երվանդի Կորզնյան եւ զարմանամ իր քիդական մտերկենզակ մեր հայերեն իրականության մեջ բավական ժամանակ դրամատրել։ Բնական է Սիլիկոն Վալիի մեջ ալգաբրիկ։ Շնորհակալություն աստագին, որ արդ ստեղծեց քեզի պես գիտնականները մեզի լուսաբանելու քո կորզյան մասին։ Մեր բարդականությունը եւ բարդավորությունն է սիրելի Վահե։
Ուրեմն հարցում ես այդ է, քանի մարուններ հիշեցիք, 3 կաններ, որոնք մեր ասկային, հայ ասկային իրականության մեջ կորություն մտանի, Էրիքն է եւ այլն։ Բազատկեզատ, ուրիշ ինչ քիննական, հայ քիննականների հետ աշխատանք կտանիք, ոչ թե միայն Սփյուռքի մեջ, այլ Հայաստանի մեջ, եւ ինչն է ձեր դեսալականը այդ քիննականներուն, այսինքն ինչ արիտներ ունին, որ ավելի առաջանան, եւ իրենց մասնակցությունը քու հետ ինչ է, գիտեմ Սիլիկոն Վալիի մեջ կորություն մտանիս հայ իրականությունների հետ։ Հարցում ադիգար է Երշատյան հետ ինչ կապեր ունիս, եւ բավական մենք քիննականներ ունենք, ես քիչ կամ շատ, բայց այդ քիննականներում մասին մաս մի գիտենք, մաս մի չենք գիտեր, ադոր մասին կարելի է քանի վարիանով պազարություն դաս, եւ ինչ հնարավորություն կա, որ ավելի առաջանան ադոր։ Սիրո, շնորհակալություն, շնորհակալություն։ Մեծ շատ բայ, իսկապես քիննականներ ունենք մենք բավական շատ եւ Սփյուռքի եւ Հայաստանի մեջ, քիննական աշխատանք ունենք եւ տեխնոլոգի աշխատանք ունենք։ Գիտեք, մեր տեխնոլոգիի մեջ աշխատող քիննականները սովետ ժամանակին Հայաստանի մեջ ունեցած են, Սփյուռքի մեջ անշուշտ գիտենք, որ դարբեր տեղեր ունեցած են, Սիլիկոնյան հովիտի մեջ մենք ունենք շատ լավ տեխնոլոգի advisory group մոս, որը այգան փայակազանական միության մեկ փանցախումբն է, որոնց միջոցով դարիները ի վեր 25 դարի է կոնե աշխատինք Հայաստանի հետ գամուրջ ունենալ։ Armenian Virtual Bridge անունով ծրագիր ունենք, որը մասին այսօր չի հիշեցի։ Armenian Virtual Bridge-ով թե անհատ քիննականներով եւ թե անհատ ընկերություններով հետ կկոզակցենք, եւ նախապես միայն մեգար մեկ գնենք այդիկա պետքի հիման վրա, ներգայիս գնենք խումբերով։ Ճիշտ այս ադու քիչարաչի փոգնայի համացանակիրը եւս սանունեցանք, կոզակցենք որ դեսագավոր ստարտափներու հետ, հիմա դասը ադ նոր ստարտափ՝ մենք եսկեսին մայիսին եւ սեպտեմբերին տասնտասներ անել իրենց ստարտափները վարելու ցևերուն Silicon Valley մեջ, ուրեմն օսպիդիկան ադ ստարտափներու հիմնադիրները, որոնք նաեւս քիրական անցիկ են, որոնք նորություններ ստեղծած են COVID-ի այդ ընրինք այդիկա virtual գերբով, դասնիկած ստարտափ պատրաստեցինք virtual գերբով, այսօր կանի հատ բավական շատ լավ հրաճացած են, մեկը ռոբոտներ ունի, մյուսը security image է եվալը։ Իսկ հիմա աս նոր դասը հատնալ շատ լավ են, այսօր մեջ պիտի կոզակցինք եվս նախարարության հետ, տեխնոլոգի IT-ի դիագադվագան տեխնոլոգիայի նախարարության հետ կոզակցին, որ իրենք Հայաստանի մասը գաբահովեն եւ մենք ոստեղի մասը, եւ իրար հետ մենք այս պատասխանատվությունը անցել։ Ուրեմն այս կոմը բավական լավ ընթանա ընկերություններով։ Մյուս կոմը համալսարանները քիդուչան քիդական հաստատությունները։ Հոնալ ուրեմն բավական կոզնեություն փորձենք վարել։ Ես ուրեմն իմ մյուս գլխակով սինապսիսի կձով 4 համալսարանի հետ աշխատեմ Հայաստանի մեջ, իրենց գրթական ծրագիրներ ավահովելու եւ նոր bachelor, magistros եւ դոկտորական պատրաստելու։ Եւ այդ ածուցան քիզը, ասենք բավական զորավոր է, մոտ 75 նոր դոկտորական անց ավարտածեք մինչեւ հիմա 75-ի ավելի չդակը, եւ դարեգան 300 հոգի չափ գամփոխացնել իրենց այս ուսումնական ծրագիրը bachelor եւ master's-ի մեջ, որոնք հատկապես տեխնոլոգիի մեջ են, այսինքն hardware կամ software, այսինքն computer engineering կամ computer science, okay? Եվ այդ գծով հակի մարդ Հայաստանի մեջ կբազաստ։ Չփախտապար։ Այսօր շխորհցանք Հայաստանի տեխնոլոգիի ծրագիրներու մասին, բայց հոն հաց ունենք քանի դարի ի վեր, որ բավարար անց չենք կնարգացրել, այսինքն անոնք որ գադացրենք շատ արագ արդեն ընկերություններու մեջ են, բայց եւս անցի պետք ունենք։ Ուրեմն այդ ջամպան ավելի զորացնելու պետք ունենք։ Անոր մայ որ հիմա դբրոսներու մագաստագի, ավակ դբրոսներ ենք եգոտական վարժաններ Հայաստանից, անոնց ռայալ ծրագիրներ ունենք, որ ծրագրավորում եւ այլն մաթեմատիկայի ավելի փաստերփան դստեղծենք։ Իսկ այնավերջինը եթե չեմ դեպիցակ վերջերս հայտարարեցինք, ասկի մի քանի շաբաթ առաջ եւ Հայաստանեի արհեստական բանականություն, artificial intelligence, արհեստական բանականության դասընթացներ, 3 դասընթաց, 10-րդ, 11-րդ, 12-րդ դպրոցի մագարտակի, գսկսինք Հայաստանի դպրոցներին մեծ, սկսյալ սեպտեմբերին 10-րդները, հաջորդ սեպտեմբերին 11-րդի եւ վերջը հաջորդը։ So անալ ուրեմն գրգին
նին այս Armenian Virtual համասարանի միջոցով կնենք, ոնդերը դերգատվական տեխնոլոգի ընկերություններու միությունը գա, անոնց հետ միասին փոխանցագությունը ազատություններինք, իսկ նյութի բազասության մեգայը, որ մասնալ ռինք, հայկական պայուսանտան միության Սիլիկոնյան հովտի մասնաջուրի դրոց գորմե, իսկ նյութականը հատկացուց հետաքրականի անալ Սինոպսիսի կորպորեշնը, ֆաունդեշնը, որը բարես իրական բաժինն է, Սինոպսիս ընկերության։ Այս դասընթացները այսօր սկսած են արդեն Արցախի մեջ, ուրեմն այնպես ռիկ, որ նախ Արցախի մեջ փորձը կատարենք երկու դպրոցներու մեջ, բան Ադակ Պեկլարյանը մեզի գայցել է Սիլիկոնյան հովիտ երկու ամիս առաջ, ինքը սա որ նախընտրելի է հոմ փորձը կատարենք հիմա, նախքան սեպտեմբերին Հայաստանի մեջ սկսելի, և այդպես է, այսօր 30 աշակերտ ունենք Արցախի մեջ, որոնք artificial intelligence, արհեստական բանականություն կսովորեն։ Այսօր մենք մեր technical գիտական գոմը զորացնելու նպատակով է, և գիտեմ, որ Հայաստանը ընդհանրապես իր աբակային այսօր մեջ բավական գայևոր թեր ունի խաղալիք։ Չեմ դերեթե կասում, դուք պատասխանեցի կամ անուղագի, բայ։ Բարոն Վահե, հավարարված ես պատասխանով կարծեմ։ Այո, այո, քիտնականներ կա պետք չէ, այ քիտնականներով հետ բավական կորզակցիկ կամ դեմ։ Այո, այո, կորզակցիկ։ Այո, մարդ ուրիշ երկիրներուն ադասպարեզի մեջ ինչ է։ Ունիք ցանցը հայ քիտնականներու, մի քանի հատկա իրականության մեջ դա ադասպարեզներու մեջը, մեր computer-ի մեջ համագարկիչներու, ասենք information technology քիտնականներու ցանցը ունիք մեկ հատ, իսկ մեկ հատալ նոր հատը կա, որը ստեղծված է bioinformatics, bioinformatics-ը գիտեք ինչն է, հատկապես առողջապահության մեջ իրենց ծրագիրները գտնեն, հոն նոր ստեղծեցավ գազմագերպչումը, ուր քիտնականները bioinformatics-ի իրավ հետ կապված են։ Սա ամենից իրավ փորձենք օգտագալ դարպես ձևերով, բայց այդ գաբերը կան։ Հայաստանի մեջ արքիդեկտուրիչներու ակադեմիան կա, որը բագաս աշխուժ է կան նախապես, բայց հոն արանո մեջ այս անդամեմ և կոզակցի դարպես նյութերու մասնակետներու հետ։ Շատ լավ, հերցը ցեզի պիտի լա, ձեր հերցն է Բարոն Մաթիկ և Վարդան այս ձերքերը դեսա, բայց նախքան խոսքը փոխանցել Բարոն Մաթիկ ցեզի, ուրեմն Սիլվայի քրածը գարտամ, բարև շնորհակալություն Հայ Կոնեկտի, թե այլ ներհայկական դերակցություններու անվտանգության բահբանումը որքանով երաշխավորված է, ըստ երևույթին այս հարցումը գներեք կճարչարվեմ, քանի որ լադինադար է կրվածը, գամիջասկային ուրեմն հարցում է, գամիջասկային սայտն որ ամենան ավելի բահբանված դերակցություններ անկան ծեր դու կամ կարելի է թափանցել, ըստ երևույթին աբահովության մասին է, որ աբահովությունը անվտանգությունը դերակատվության անվտանգությունը շատ-շատ դերակատվությունը ինչպես քիչ առաջացած էի, ցևերը կան, միջոցները կան, դարբեր տեսակի պաշտպանության մագաղտակները կան, եթե հայկական վճռամասնանի մասին ասեմ կամ Հայ Կոնեկտի մասին, հոն փորձած ենք բավական լավ դվյալներ ապահովություններ, ինչպես գիտեք ասոն ծրագիրները ամբի մեջ են, կլաուդի մեջ կբահվին, և քանի որ գաբ ունին հասանելի են ամեն կողմերը, պետք է որ փորձենք մեր լավագույնն անել, մասնակետներ ունենք ադողության պուագի, որոնք այդ ապահովությունը գնեն, գաբահովեն ծրագրային ձևով, որպեսզի դվյալները սխալ դեր չկորզածվին, կամ ձևոմը չի սրբվին, կամ վտանգը չի բադայի։ Հայ Կոնեկտը մանավանդ նահակի նոր մարդիկ պիտի միանան և կորզակցին, հոնալ պետք ունենք այդ ապահովելու, անո համար է, որ ընդհանուր բաց դեղերու մեջ չէ, որ կարաճակենք անցիկ մասնակցին, այլ հադուկ այս ցանցին մասնակցին, քանի որ փորձած ենք լավագույն անվտանգություն ապահովել։ Լավ, Բարոն Մաթիկ, դոկտոր Ազմիկ տեսա նաև ձեր ձեռքը, հրամեցեք Բարոն Մաթիկ։ Ցայնս լսելի է։ Շատ լավ։ Օքեյ, նախ գշունորավորեմ այս հսկայական աշխատանքը սիրելի Երևանտ, մենք վաղեմի դասընկերներ եղած ենք, բայց շատ բարձ և շատ սովորական հարցումն է հարցումս, հսկա աշխատանք մտարված է, հիմա պաստորեն 22-ի գետևի, ասի թիվ չէ, աստագի լսարանի համար լավ է, բայց համահայկական իմաստով այս տեղեկությունները քիտնալը յուրականչուր հայ պետք է նախ, յուրականչուր եթե չսենք
եթե այսօր մոտավորապես սկսվի 10 միլիոն հայության մասին, հայերեն 10-ը եթե առնենք, այդ հայերեն 10-ն համեմատությունը արդեն հայերավոր 1000 բիդին է։ Այս համահայկական ծառայությունն է, որ ամենաարթիական տեխնոլոգիան պետք է օգտագործեն։ Հարցումս, որ այս ամբողջ աշխատանքին հետևողներու ստատիստիկ ունիք, թե որքան մարդիկ կհետևին կամ ինչ է ընդունելությունը։ Այսինքն պրոպագանդի աշխատանք պետք է ասկործին, ասի։ Հայրեն այլ հետ դեմատիկ, պրոպագանդ շատ ավելի պետք է ունենք, քանի որ ինչ որ ունենք, մեր տարգետ պետք է լա 10 միլիոն հայ։ Որ քանի որ 10 միլիոն հայեն բագաս է, սել է թեր խոզնիքն է։ Իսկ այսօր ուրեք, այսօր եթե հայկան վրջուլ համացանին ABC-ին նայիմ, ABC օգտակոզոներու թիվը նայինք, քիրքերով, ծրակիրներով, համայնքներով և տասնտասներով, 61,000 և քիչ ունենք։ Լավ է, որպես թիվ, բայց քիչ է, եթե նայինք մեր մեծ բանը, կոնտուրը, չէ։ 10 միլիոնը շատ ավելի քիչ է, 61,000-ը շատ մտիկները կամ շատ մտբրոցները ավելի մեծ թիվ ունեն անշուշտ, բայց քանի որ ծիրուն է հասանելի, համացանցով գաված ենք եւ այլն, պետք է շատ ավելի մեծ դեղ հասնենք։ Այո, 22 օկին այսօրվա համար փոքր թիվ ունի, բայց ամեն մեկ 22-ն փամագավելցն է։ Բանը բասմաջանը ոսի այսօր մեր հետ օրնակ։ Օստրալիա եւ Նյու Զելանդիայի ուսուցչական կամ գրթական գազմագերբություններու խումբը ունեցավ անգամ եւ հոն խոսեց այս մի քանի ամիս առաջ, այո նշան։ Եվ հոն 90 հոգի մգարսենք։ Օստրալիա եւ Նյու Զելանդիայի։ Ան 90 հոն, աս 22 հոս եւ քիչ մը ուրիշ տեղեր, բայց եթե մենք միան աս անհատներու վրա մատի բի ծահմանվինք, դեղ չենք հասնիր։ Պետք է ամեն մեկս մեր գարկին ըլանք այդ գետը ուր գնանք այս տարածքը։ Ռազմիկ իր գարկին հաջող խոսած է օրինակ ABC-ի մասին եւ մենք ադիգա գտեսնանք որպես շատ օգտակար թերմը։ Իր ամեն բարի աշխատանքներուն հետ որ գնե, նույնպես գտեսնա որ ու ինչ օգտակար բան կա եւ անոնց մասին էլ գալդայի։ Ամեն մեկս եթե այդ տերը խաղանք, նշանը նույնպես։ Ամեն մեկս եթե այդ տերը խաղանք, շատ ավելի գնանք դարաձել դերեկությունը, որովհետեւ ամեն սոկտենք ասած մենք բազմաց։ Ես քիչմա ավելի պիտի առաջարկի ցևով ներկայացնեմ։ Եթե ցեր գազմագերության նման գազմագերություն կամ Քարոս Գյուլբենիկյանի զարմանազանքը կամ Վլյումը, այսպիսի հայկական հաստատություններ իրար հետ ցանցը ստեղծեն, որովհետև միսին գաբե այս կարելությունը կգրնագնել կամ կմտածեք ասենք բամը, որ բոլոր հայկական գազմագերությունները իրար միանան, իրար հետ իրար մուտք գործելու կարելություն լավ մեգուն այցելող միսը ճանչնա, այսպես համացած գա այս դրությունը, թե ծրակիր գրնալը։ Որոշ բաներ կան մատիկ, բայց ավելի դելը գալի է, հա։ Ռազմի գնա հիշեցել մեկ այդ անունը մոսա ինչեր, ան նետվորքը որ ըրած է ռազմի, մեկ այդ անգա, մեկ այդ ատլասը գա որ HBU-ն ըրած է, մի քանի գազմագերություններ կան որոնք իրարու գաբելու բանը գնեն, բայց գազում որ ավելի շեշտ գնանքներ, ավելի շատ բան գնանքներ ադրուջ։ Okay. Հայ մամուդը օրինակ աստագի համացանցին պես զարտոնքը եւ այն բոլորը, այս բոլորը միանան մեկ հարթակի վրա, այցելուղը արի կունենա միշտ այն մտնալ։ Ասե շատ լավ է։ Շնորհակալություն, պարոն Մաթիկ, շնորհակալություն։ Եթե հերթով երթամ, վարչան գենտացրեմ ցայն ուզած ձեր, թե աչքիս այդպես թված։ Լավ է։ Շնորհակալ եմ։ Նախ շնորհավորելը քիչ է, պարոն Զորյան, եւ սա խոսքի համար չէ, որ գսեմ, սա գիտակցական խոսք է, որ վստահ եմ, որ բոլորը կբաժնեն։ Այսօրվա մեր իրականության մեջ սա փոքր ովասիշ չէ, սա մեծ լիճ է, այսպես մեր անապատի մեջ, անապատի մեջ չենք իհարկե, բայց սա հույս տվող աշխատանք է եւ կարելի է պատկերացնել, որ կան ժամանակի ներուժի ֆինանսներու ներդրում կատարված է տարիներու ընթացքին, որպես այս փայլուն արդյունքին հասնի։ Ես վստահ եմ, որ դեռ շատ ճանապարհ կա, բայց հիանալի է։ Հիմա խնդիրը, քանի որ ես գիտակից եմ այս հարցի կարևորության, արեպախտապար թե դժպախտապար կա նմանատիպ նախաձեռնություններ, որոնք լույս չեն տեսած, բայց շուտով լույս կտեսնեն։ Ինչ կմտածեք, եթե Hi Connect-ի
նմանօրինակ application տեղի ունենա լույս տեսնի կամ virtual college-ի համալսարանական դարբերակը լույս տեսնի մենք քանի որ ի վերջո շուկա ենք մենք որովհետև business բիդի չմտածենք բայց ամեն ինչ enterprise-ի նման կարելի է մտածել նույնիսկ եթե որ ոչ business հարցեր են շուկա ենք 10 միլիոնանոց այդ շուկայի մեջ 10 միլիոնի մեջ ունենք չեմ գիտեր երևի 10-20% ընդգրկված հայեր աշխարհով մեջ ունենք ծուլված հայեր զորս պետք է ընդգրկել եւ այս միջոցները հոյակապ միջոցներ են բայց ի վերջո այդ փոքր շուկայի մեջ մրցակցության բարի ազնիվ իմաստով մրցակցության տեղ կա թե մրցակցությունը խանգարիչ է թե չէ ես գիտեմ որ իմ գազիկով ես խանգարիչ չէ անկան կորս գա անելիք որ եթե ամեն մեգեն 10 հատ լա ակին դեր գազացելիք խտից չի գա մրցակցությունը Եթե ճիշտ գտնուչին պիտի իլա տրևս կաժենայել որ իրար ու ամբողջացնող փանելան բայց անկան դարձվելու դեր գա որ չեմ գալիս որ եւս հաստատություններ եւս ծրագրեր մեջտեղ կալը ոյ մաքսիմում վնասացնի շատ շնորհակալ եմ ես գտնության խնդիր դեսա դոր համար մտահոգություն հայտնեցի մանավանդ High Connect-ի տարբերակով բայց արդ կունենանք հույսով եմ որ քննարկենք շատ լավ շատ լավ Եթե գապամը գալի է կորզակցիլ կորզակցիլը միշտ օգտակարվում է Այո, շնորհակալություն, դոկտոր Ռազմիկ։ Հերթը ձերն է։ Շատ մերսի։ Մենք շնորհակալություն Երևան իսկապես հաջելի եկեց մտի գնելը։ Երկու հարցում ունեի։ Պատճառը ի՞նչ մեկ երկու բանսեն վերջինս խոսակցության մասին։ Նախ չեմ հասկանում ասա 10 միլիոն հայի բնակություն ու դերան եկած է երբ մեկ 10 միլիոն եղանք լուրջունի այսինքն մենք 7 միլիոն ենք 10 տարի առաջ եւ ամեն մեկ ընդանիք 10 զավակ ունենար մանավանդ այս բյուրքի մեջ ուրեմն եթե բիդի իսկական քաղաքականությունը մշակենք կամ մրցակցության մասին մտածենք կամ ինչ որ ասենք policy-ը բիդի որոշենք իրական դեվյալներով վրանենք ադիգա եւ ոչ թե ասենք օրը նախարարը 10 միլիոն սպիրկի շեց եւ ամենամեծ դեսկեսավ 10 միլիոն սպիրկի մասին խոսին ադի առաջին գեդեսը ոչինչ մի իրական հիմքերով խոսինք երկու կորզակցության նյութը որ քիչ առաջ եղավ գաձին բարոն մատիկը հարցրեց այո մենք ասենք պաշտոնական ցածմիջը բայց ամբաշտոն ծևով բարեկորձական Գյուլբենգյանը վոլյումը մեր օրինակ օժանդակած ծրակիները մեկն է իվար հետ գաբի մեջ ենք եւ որոշ չափով դերյակ ենք թե ով ինչ գնեի որովհետեւ շատ գտնություն չլա միասնականությունը անիմաս չսեմ, բայց անիմաս լսել բիդի ուզեմ, միասնականության գարկախոսը, գարկախոսը, իրականությունը դարբեր հաստատություններ է պաղգացածի ես մյուկը, եթե իրար հետ գրնանք կորձակցիլ հոյագապ, բայց անիմակ իվ աշխատանքը, եթե են է, մենք ադբես 4000 դարի կոյություն ունինք, եվ ոչ դե որովհետև միասին մեկ թակավորի դակ կոյադեված ենք. Ադի եգոտ ընդանուր գետմը, բայց կամ հարցումներուս, Երևանցուն շատ շիդագսի որ նյուրոնները օրինակ կորզածելով երկու բան պետք է մեկը գաբը որ արհեստակիցության տեխնապանական կամ տեխնոլոգիի հետ կապված է մյուսը փոխանցագությունը հոյակապ ճեվով ներգայացուցիվ արհեստակիցական գողմը եւ ադ գաբը թե ինչպես գավելի է արհեստակիցությունը օժանդակի ադի բայց փոխանցագությունն ալ ինչպես նույնչափ կարևոր է անշուշտ եւ գուզեի եթե քիչ մգնաս անցածանալ թե փոխանցագությունը ինչպես կզարգացնեք դիվելոպ կնեք որովհետեւ վերջը քննադու բանին փոխանցագության մեջն է որ քնական մտածողությունը պիտի քաչալեվի անոր մեջն է որ մեր քննավորությունը կա մեր ճաշակը կա մեր քաղաքական ցիկլոշումը կա մեր մարդկությունը կա պարկասսը դակավին մարդկային բամբգա ասամենում մեջ։ Սո, ինչպես այդ պովանտագության վրա գաշխատիկ, որ այդ պովանտագությունը լա, արհեստակիցությունն է,
Իսկ հաճումը ովը դեպքում քիշեցեք այս մազին մեջնես եւ ավելի լայն ընկերական եւ փիլիսոփայական հարցերում մասին ագը մտածես քիչ մասին գուցեմ քաղաքապարտ ունենալ եւ ասենք as gabes der zelle interactive lagam gabmela askan tuvine shat tuvine nuinanman madazo martots et mer gab hastadenk yev yev amegay kharganutyun sevo masik tsero gtsolatsene mian khosing am martots het vor mezi hamatsaynen yev adigay shat vdankavore knagan madazogutyan gam ashkar haskanalun so aveli philosophagan hatsumes ane vor as amen Իվար հետ գավելու մեջ, աս ամենը ասենք մեր խումբեր ունենալու մեջ, ինչպես գնանք քաչալևել, որպեսի մարդիկ իրենց խումբեն ցույց այլեն ադենը մեմը, իրենց այդ նետվորքեն ցույց այլեն և ուրիշ ցանցիմը մտի գնեն, որովհետև եթե ոչ բան պիտլանք, այսինքն մեկ թեպի ներս նայող լճացած իրականություն մգլա, սո գուզեիք ու ասենք ավելի լայն քաղապարը դատ մասին արնել Շատ լավ։ Մեծ շատ։ Այսինքն առաջինին քալով փոխանցագություն։ Փոխանցագությունը նախ գա բարձ փոխանցագություն գա քիչ ավելի բարդ, հա։ Բարձը լեզուն է, պատմությունն է եւ այլն, ինչ որ ABC-ին դարիները ի վեր գնե, առաջին մագաթագի փոխանցագությունն է։ Այո, մեր պատմությունը չենք իր ակադես տեսա։ Այդ կադեսով ինչպես կնա քիչ մսովի մի քանի 8-10 տասնտաս կունենք։ ուտը երամսյա գրնասարնել եւ բավական բան բազմությամբ մեր հին բազմություններ միջև այսօրվա վիճակը գրնաս տեսնալ կամ հասկանալ եւ այլն so adesai povantagutyun galli e nel dimagva michosero anichvor yevs petkuni knelu vor kicharashin sir povantag sovorutyuner yev so kichik mohon aveli behavior gamech behavior inche հաճոտ բանը մագատակն է իրավ հետ աշխատել իրավ հետ խոսակցի ոչ թե անհատ փոխանցագությունը գալնե գոր այլ հավաքական փոխանցագությունն է ալիա իրավ հետ հարաբերություններն են անոր համար ինչ կնենք անոր համար գնենք որ դերգայից եւ ավելին բիդինենք այս քիչաչված սոցիալ իմերսիվ բաներով ու արդեն աշխատանք ունենք սկսած ենք դինել հոն եւ որ անցեր կովկովի գերես իրավ հետ գնան խոսակցի իրավ հետ գնան նյութեր վերլուծել իրավ հետ գնան դերեր այցելել նույնիսկ թանկարան մայցելով անոր մասին խոսիլ նույնիսկ ամ խաչատրյանի թանկարան գայցելեն եւ համագլեսեն այդի գվերլուզեն միասնապար ավրի 24-ի ձնագապես կացի դանցելու հոնգեստան գվերլուզեն իրավ հետ ուրեմն մի անդերեգություն ստանալը չէ այլ վերլուզումն է որ հաճոտ մագաթագի մեզի գահացին է կփոսենք որ ադոն կնել աս երկու գողմանի ուրեմն նյութը անել միա գողմանի էր առաջ որ արդեն ունինք տասնտածները Երկու գոմանին այդ դիալոգներով եւ խոսությամբ, բազմախոսությամբ հաճոտ մագաթագիր անցնի է հիմա։ Անիչ որ գմնա դակավին դալիկ այդ իմերսիվ ծեվով իրավ հետ կոզակցին է։ Այո։ Ես գնամ վիրտուալ ծեվով կովիդ կալ Լիսբոն եւ Կուկրասենյա գտնստիլ քու հետ խոսի ուղագի։ Այսօր տեխնոլոգիան գները ադիգանը։ Այսօր Մետան Facebook-ի ունեցած շոու Իրաուկով ժողովնելու բանը գները որ ես իմ անձս virtually փոխացեմ Հուսեյնյանը կամ ցույց իմ իմ օֆիս սկայսոս եւ միասին նստիկ եւ շատ ավելի interactive ծեով իրավ աշխատիլ քան թե Zoom-ով միայն նկար տեսնելով այո այդ դեսակ բաներու մեջ ենք դագավին պետք է գնանք օգտակոզել մաքսիմումը որ ոնալ հասնենք օքեյ սո հոն գնանք այդ վելուզությունները եւ այլն ավելի սահուն ծեով ներկած հիմա եգոտ ասում եմ դիկամ եթե առաջինը գսակի չուն պատասխաներ առաջինի մեկ մասնիկ նաև ասել Եվան որ քիչ առաջ օրինակ մտավ եթե օրինակ փոխանակ գարտամ գամիան թիդեմ վարտանած բադեվազմին մասին as immersive technology of բիդի գնամ մտնալ եւ զինվորի հետ խոսի բայց այդ զինվորը ինձ փամը գիտեսե ադի կոնտենտը ադի գա մեգա բետ կե բադրաստե հարցս անեթի ադի գա բադրաստելը մարդկային ներդրում մնի at at զինվորը ինձ ինչ միտեսե so at փոխանցագությունը ինչպես կբադրաստվի գոր ադե ադե հարցումից մեկ մասը նաև ադեր հա գոպոցենք որ լավագույն մասնակիցներ օգտակոզելած են ֆնելու համար ով է մեկ նյութի մեջ հա եթե բադմություն բդինենք ասպարակային եթե մեսեջինգ է անալ դարբեր է թե ոստեղ միան բադմություն չի ա զինվորը սելիկը զինվորը մեսեջը բդի տամեզ հա որ քիչ ավելի անցնի դակավի
Սա միան բադմության մասնակերը չէ բախովեր, այդիկա պետք է այսօրվա բիջագին հետ կապես եվ պամտաս։ Գոպոսենք որ լավակույն մասնակերները զադել ամեն մեկ նյութի մեջ, ամեն մեկ կոզողության մեջ և անոնց միջոցով փորձել բախովել։ Եվ փորձենք ընդհանրապես ով որ ուզե մասնակցիլ, տեսնալ, գազիկ դալ, բարելավել, լավ գետը։ Բոլոր այս էլեկտրոնիկ աշխարհի մերերազներում մեջ, ինչպես որ օտոին սոֆթվերը երկուշապատը մեր նոր գուկագոր եւ դաունլոդ գնեք որ նինալ տասնտասկները ովև է մեգնիտ իբուքերը տասնտասկները կամ ինտերակտիվ ունեցածները միշտ կարելի է փոփոխել կամ exactly վրա հիմնված է ամեն ինչը սոֆթ է so me kids whatever me me I come get the best which that's that the best shot the best as you got երկու օր մեմը գնաց նոր version-ը հանել եթե դուսես so այդ ժգունությունը գա որ լավ բան է այ մեկ այդ այդ նյանամանության մասին վերականամ ինչ որ սի շայրակրագանի որ մարդիկը այսովա միջոցներով գտնան անխումբերով որոնց գհավնին իրենց պես կմտածեն եւ հոնգ կմասնակցին ան տելևիզիոնի կանալները որ գսիրես ան թերթը որ քեզի փամը խոսի ան սոցիալ մեդիայի խումբը որ քեզի մոդե անոնց հետ եւ քու կապարները դու քու կապարը դու չես հարաբերակային եւ ուրիշ գազիկներ չես լսի ես քիչեմ եւ փոքրեի եւ որ միշտ ավելի լուրեր բերի մտիկնեի մեկ ռադիո մտիկ չէինք ներ մի քանի ռադիո պետք է լսենք եւ դուն քեզի գտա դեր որ հա մոնտե կարլոյի սազը լոնդոնի սազը իսրայելի եւ քիդնաս դե ինչ է միջին եզրանոց հիմա այնն է եթե բի գուզես քիդնալ լուրերը ընդհանրապես միջեմ պետք է ֆաքսը լսես CNN-ը լսես եւ այլն գգազեմ որ մենք մեր քիզերու մեջ այդ աշխատանքը պետք է դառնենք բայց սոֆթվերնա պետք է ադգայությունը դա օրինակ high connect image ինչ տրաձենք հիմա high connect-ի քեզի նյութերը որ գուքան չեն կար մի այն քեզի հետաքրքրող նյութերը մեջ գուքան նյութեր որ դուն չես զադած իսկ եւ որ քու news feed-ը գուքա news feed-ի մեջ նյութեր գուքան որ դուն չես զադած մենք գազենք որ գալե պետք է այս է սորվազ եմ իմ դրաս աշխատի Instagram, Facebook-ը գերուչան մեջ։ Եվ ինքը հոն այս Instagram բանակցության բացանձն է մեր news feed-երը որ գունենա, անոնց հետագա չի։ Ես ոչնե մեգաբոր, առաջին 3-4-ը քու զադած նյութերը դնան, քու նախասիրած նախին լայքերը դամետները, բայց 5-րդ 6-րդը գուքան նյութեր որ դուն չես զադած, այլ քեզմե 1 գաբանտին, 2 գաբանտին անց մզատերը։ So քեզի գպերը քու ուրիշ անցելու սիրած ինտերը գազելով անագնակեզի օգտագարնա եւ գամած կմած կընթլայնե քու ձիրը օքեյ որը pedagogical approach ունի որ քեզի չի ցկե որ միայն քու սիրած ներուդ վագետան օքեյ եւ հակին արդյունք դեսան ադոր մեջ փայլավում ներ դեսան հակին դեթանի մեջ քեզի երակը օմ խոսին ասում ասի բայց քու նյութը ցուսելալու կամ քու ձիրը ընթլայնելու գայլուչները կան այսօր եւ պետք է փոցենք այդ միջտերը Շատ բարի։ Մենք եւս ավելցնեմ մի մասը։ Քանի խնդրողություն ես ռազմիկ սիրո։ Երբ տեխնոլոգիան բիդի աչաբը լավ ու երբ որ virtually crossing-ն ես միասին կոնյակ մգնանք խմել։ Ահա։ Եթե այդպես է, եթե այդպես է ձիրը ընթլայնեցեք։ Իմ աս կոնյակի մասը նո նո տեխնոլոգի դուս է։ Ահա, օքեյ, ավելի է դա շատսերի։ Անորայի։ Այո, շատ լավ։ Այո, շնորհակալություն։ Ռազմիկ ասի մաստով, նաև աստակ լսարանը այդ իմաստով իշպը բրբդումները գնեմ, որ virtual, այսպես meeting room եւ այլն բան ունենանք, ինչ որ է, հետո կխոսք։ Բարոն Հարութ Չեկիջյանը գսե High Connect-ը սպիրկի դարվան ճագերդի մեջ մտահոգություններուն լուծումներեն մեկն է։ Երևի այդպես պետք է գրված լար։ Համաձայն եք դոկտոր Ժորյան։ Այո, շիրակ համացայն եմ, իրականչով մեջ ադի ես որպես օրինակ ալ կոզազեցի մեր հանդիպումները մեգուն ու սպիրկի դարվա մասին հանդիպումը վերապարը մեզի հրավիրած է ժողովիմը և հոն ամեն մեկ օրինակներ ու դագով որ ինչով գրնակ սպիրկին օգտագալլա, ես High Connect-ը որպես օրինակ օգտագործեցի։ Շատ բարի, լավ, եթե այլ հարցեր չկան, այսքանով պիտի բավարարվինք։ Շնորհակալություն հայտնելով դոկտոր Երվանդ Զորյանին, որ մեզի փոխադրեց սպահմը դեպի վաղը, չէ՞։ Վաղը դեսանք այսօր։ Շնորհակալությունը մեր դոկտոր Զորյան ընդհանրապես այս ձևով է, որ մենք կարդահայտենք։ Սիրելի ներկաներ, խնդրեմ, հրամեցեք։ Մեսի շնորհակալ եմ, եւ ցեզի։ Այո։ Ճիշտ է, որ մեր
Բարոն մաթիկ, մեր քանակը շատ չէ, ցունդ լավ գիտես, որ մենք քանակի հեվքի մեջ ենք, չէ՞։ Բայց որակը։ Շնորհակալություն Գրգին Գրգին, դոկտոր Զորյան, եւ հիշեցման գարկով մեր հայտարարությունները արդեն շուտով գլսեք։ Արդոնեցեք ինձ նաեւ հիմակվնե հայտարարեմ։ Այո, մեր հաջորդ հանդիպումը դեղի պիտի ունենա, ուրեմն երևի մեկ ամիս հետ, բազմազբաղության պատճառով 30 մայիս նույն ժամուն Բերութի ժամով Երևան 7-ը, մեր հյուրն է դոկտոր Գևորգ Հակոբյան, միջազգային օրենսգետ, եւ միջազգային օրենքն ու հայոց իրավունքներու վերականգնման հնարավորությունները թեմայով։ Ուրեմն պիտի խնդրեմ նաև, որ համբերատար լակ և սպասեք մոտավորապես 30 օր, մոտավորապես, որպեսի Գրգին միանանք մեր սիրելի տասախոս դոկտոր Գևորգին հետ։ Մինչ մեր հաջորդ հանդիպումը, ձեր բոլորին պիտի մաղթեմ առողջություն, երջանկություն և այլն, և երջանկության պլեսուն օրեր։ Առայժմ, Շնորհակալություն ձեր բոլորին։ Շնորհակալություն ձեր բոլորին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։